Ոչ մեկն է գնում, նա երկուս երավ, հա՞մ իրա։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շնորհակալ ենք ասուլիսի մեր հրավերն ընդունելու համար։ Ես երկար չեմ խոսի իհարկե, նախագահ Ռոբերտ Քոչյանը հանդես կգա նախաբանի խոսքով, այնուհետև ինչպես միշտ կանցնենք ձեր հարցերին, բայց խնդրանքս է, հորդորս է, հարգենք իրար և ասուլիսը չվերածենք հարցազրույցի։ Եվ բոլոր մեր գործընկերներին, ձեր գործընկերներին թույլ տանք, որ կարողանան հարցի իրավունքից իրենց օգտվել։ Խնդրեմ, պարոն նախագահ։ Ողոցա չենք հանդիպել, այդեն քանի ամիս է, երեմ մի ութինը, ութինը ամիս անցել է, կունենամ հնարավորինս կարճ ներածական խոսք, ներածական խոսքը երեք մասից է բաղկացած լինելու, առաջի մասը Արցախ, երկրորդ մասը Հայաստան և երրորդ մասը ինչ անել այս վիճակում։ Իմ Արցախի վերաբերյալ ցավոք, բայց իմ բոլոր մտահոգությունները, որոնք ես հնչեցրել եմ Իսրայելիջում մեր անցած հանդիպման ժամանակ, ոնց որ իրականություն են դառնում և այդ ուղղության իշխանության կողմից որևէ քայլեր վիճակը շտկելու ոչ չեն իրում, չի արվում։ Արցախի թեման ընդհանրապես բացակայում է իմ տպավորությամբ բանակցային գործընթացներում և ոչ միայն Բրյուսելում, և խոսքը գնում է Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման մասին։ Հայաստան-Ադրբեջան կոնֆլիկտը Ղարաբաղի շուրջ էր։ Ես լավ չեմ պատկերացնում, թե ինչպես է կարելի այս հարաբերությունները կարգավորել առանց որոշակիություն և միասնական, այսպես պատկերացնում, Ղարաբաղի հետ կապված, Ղարաբաղի խնդրի կարգավորման հետ կապված։ Հետևաբար, եթե այստեղ առաջընթաց, եթե կա, ապա կարելի եզրակացնել, որ Ղարաբաղի հարցում կա այսպես համաձայնություն կամ լռությամբ կամ ոչ լռությամբ, այսպես ասենք։ Եվ այն հանգամանքը, որ Արցախի հանրապետություն, ինքնորոշում, սուվերենություն, ուղղակի Հայաստանի պաշտոնյաների բառապաշարից իսպարտ կորել են, վկայակոչում է դրա մասին, որ այստեղ մենք ունենք լրջագույն պրոբլեմ։ Ինչքան ես գիտեմ Ադրբեջանը, նաև իրենք չեն թաքցնում, ուղղակի ասում է, որ Ղարաբաղի հարցը կարգավորված է, մենք ձեր հետ Ղարաբաղի մասին խոսալու ոչինչ չունենք։ Եվ ինչքան նաև ես գիտեմ, Ղարաբաղը չի պայքարում այդ մոտեցման, Հայաստանը չի պայքարում այդ մոտեցման դեմ։ Փաստորեն ապագա, եթե այսպես շարունակի, ապագա բանակցային գործընթացը լինելու է հետևյալ ֆորմատով. Բաքու, Ստեփանակերտ և ինչ-որ չափով Մոսկվա։ Հիմա ինչ հետևանքների կարող բերել այս ֆորմատը, ես կարաչարկեմ մեր փորձագետների և վարգերին ինքներդ գնահատեք։ Տպավորությունը այնպիսին է նաև, որ Ղարաբաղի իշխանությունը հարմարվել է ինչ-որ տեղ այս վիճակի հետ։ Իհարկե իրենց հայտարարություններում խոսում են ինքնորոշման, սուվերենության մասին, հանրապետության մասին, բայց այլ խոսակցություններում թեման մի քիչ ուրիշ է։ Ինքնաարդարացման այսպես ճանապարհը հետևյալն է, բացատրությունը, որ հիմա ինչ անենք, Հայաստանը ձերքերը լվացել է, մի ելք պետք է գտնենք ժողովրդին այստեղ պահելու համար, և դա հնարավոր չի անել առանց Ադրբեջանի հետ համագործակցության։ Սա փաստ է, ես համոզված եմ, որ նաև
այս թեմը ստաց լարագրողների, լարագրողների մեծամասնության մոտ այդ տպավորությունը ևս ստեղծվել է։ Եվ վերջերս նաև Ղարաբաղի իշխանությունը դա անում է բավական մեծ ջանասիրությամբ։ Կախվածությունը Բաքվից այս ընթացքում միայն մեծացել է, այն փաստը, որ նոր ճանապարհի հետ չի կառուցվել գազամուխ, էլեկտրական սյուները չեն տեղափոխվել և կապի մալուխը մնացել է նույն այն հին ճանապարհի վրա, այնպիսի մի կախվածություն է ստեղծում, որ ուղղակի Ադրբեջանը ուզած ժամին, երբ ցանկանա, կարող է անելանելի վիճակ ստեղծել ղարաբաղցիների համար։ Եվ Ղարաբաղի իշխանության համար սա լինելու է ևս մի բացատրություն, թե ինչի է պետք համագործակցել Ադրբեջանի հետ։ Ամենից մեծ վտանգը, որ եթե սկսվի Ղարաբաղի այսպես պետական ինստիտուտների ապամոնտաժումը, ես կարծում եմ, փորձելով են գնալ նաև դրան, թե տեխնիկապես ինչ ճանապարհ են ընտրելու, դժվարանում եմ հիմա ասել, բայց իմ տպավորությունը, որ հաջորդ քայլը կլինելու այս ուղղությամբ, և սրա դեմ պետք է պայքարեն առաջերդին ղարաբաղցիները, Ղարաբաղի իշխանությունը, Հայաստանի աջակցությամբ։ Ինչ ունենք դրական այստեղ։ Բոլոր հարցումներով մեր ժողովրդի 95% մոտավորապես չի պատկերացնում Ղարաբաղը Ադրբեջանի կազմում, բայց դեռ չի պայքարում դրա դեմ, կամ ուրեմն այդ հարցումների ժամանակ անկեղծ չեն իրենց պատասխաններում, կամ դեռ շարունակում են հավատալ իշխանությունների հավաստիացումների։ Այսքանը Ղարաբաղի մասին, հիմա Հայաստանը։ Գտնվում ենք խորը անվտանգային ճգնաժամի մեջ, երբ իշխանությունը ի վիճակի չէ պաշտպանել երկրի տարածքային ամբողջականությունը։ Նաև իրավիճակը ցույց տվեց վերջին, որ չեն կարողանում նաև ներգրավվել մեր գործընկերներին պայմանագրերով սահմանված պարտավորությունները կատարելու համար։ Մենք իշխանությունը տարվել է ուտոպիստական խաղության դարաշրջան բացելու թեզով, և այդ թեզի ներքո ուղղակի անտեսել է անվտանգության բազմաթիվ հարցեր։ Սա հերթական ձախողումն է ընտրած կուրսին։ Բաքվի և Անկարայի դերը այս վերջի իրադարձությունների ներքո շեշտակի աճել է։ Լծակները ազդելու Թուրքիայի ու Ադրբեջանի վրա ևս նվազել են, չափազանց սահմանափակ են Ռուսաստանի կողմից, Հապկի կողմից։ Եվ այս ընթացքում անտեսել և այս իրավիճակում անտեսել անվտանգային հարցերը սեփական գոնե ուժերի շրջանակներում, կարծում եմ, դա ուղղակի հանցավոր անգործություն է։ Վարշապետի ելույթը Մակում, դա խաղության դարաշրջանի այս հոգեհանգստի ելույթ էր։ Իրականում իր բովանդակությամբ սա նշանակում էր, որ այդպիսի սպասելիքներ չկան։ Եվ դրանից հետո խոսալ նույն բառապաշարով այստեղ ներսում, կարծում եմ, անիմաստ է։ Պանիխի դայի ժամանակ հանգուցալին ոչ ոք առողջություն չի ցանկանում, բայց պետք է այդ էջը փակել և բացել նոր էջ, այլ հիմքերի վրա հենված։ Վերջի իրադարձությունները ցույց տվեցին, որ վիճակը Հայաստանում
պայթոնավտանգը, այդ 13-ի հանրահավաքը, մի կողմից կա պարտադրանք որոշում կայացնելու, մյուս կողմից կա վտանգ, որ այդ որոշումը կարող է ներսից պայթեցնել իրավիճակը Հայաստանում։ Եվ մի գուցե սա է այն գործոնը, որը, այսպես ասենք, կիսակախ վիճակում է թողել սպասվելիք որոշումները։ Եվ այս ամենը սա շատ օրինաչափ հետևանք է այն քաղաքականության, որը տարվել է Հայաստանում 18 թվականից և հատկապես 44 օրյա պատերազմում պարտվելուց հետո։ Իսկապես սա օրինաչափ հետևանք է։ Մեր դերակատարությունը տարածաշրջանում շեշտակի նվազել է, եթե լինենք ավելի սենց քիչ կոպիտ, ապա մենք ինքներս հասցրել ենք պլինտուսի մակարդակի։ Կրկնեմ այն միտքը, որը մեկ անգամ ստեղասել է, մենք բանակցությունների սեղանի վրա ենք, այլ ոչ թե այդ սեղանի շուրջ։ Թուլերի նոնովացողներին ոչ ոք չի սիրում, ոչ ոք այդ կատեգորիայի մարդկանց հետ ընկերություն չի անում։ Ժողովուրդ ջան, նույնը միջազգային հարաբերություններում է։ Մուրացկաններին ինչ-որ բան տալիս են խղճահարության պատճառով, այլ ոչ թե հարգանքի։ Եվ չի կարելի պետությունը մուրացկան սարքել, եթե մենք ուզում ենք, որ մեր պետության, մեր պետականության նկատմամբ լինի հարգանք։ Հիմա ինչ է պետք անել։ Կփորձեմ շատ կարճ երեք ես բլոկով այստեղ որոշ եւս շատ պարզ մտքեր ասել։ Այստեղ ինչ որ հատուկ բացահայտումներ չկան, կան շատ պարզ քայլեր, որոնք օր հասական վիճակում պետություններում սովորաբար կիրառվում են։ Առաջինը դա իհարկե հանրային կոնսոլիդացիան։ Սա ուղղակի անհրաժեշտ պայման է, առանց սրան ոչինչ չի ստացվելու։ Կոնսոլիդացիան աբստրակտ չի լինում, հենց օդում կոնսոլիդացիա։ Սովորաբար այդ կոնսոլիդացիան լինում է բարձր նպատակների հասնելու համար։ Հիմա ինչ մտքեր են հնչեցնում հիմա։ Միավորվենք, որոգնենք ծանր որոշում կայացնելու համար։ Գիտեք, կոնսոլիդացիան իրականացնում են ժողովրդին հաղթանակի մղելու համար։ Կապիտուլացիայի համար կոնսոլիդացիայի կարիք չկա։ Կապիտուլացիայի համար պետք է հակառակը՝ դեկոնսոլիդացիա։ Ասում եք, ես վերջը այս պարզ ճշմարտությունները, ասենք, իրար խառնել, ոչ չեմ հասկանում, դա չգիտակցելով է արվում, թե ուղղակի նպատակասլված։ Կապիտուլացիան դեգրադացիա առաջացնում, և կապիտուլացիան առաջացնում է նաև անզորության զգացում։ Սա է միգուցե պետք այսօր այն մարդկանց, որոնք կոչ են անում կոնսոլիդացվել, հանրային կոնսոլիդացիա կապիտուլացիայի համար։ Հնչում է նաև թեզ միավորվենք իշխանության շուրջ։ Մոտ առապես ես ասացի նաև, ինչու է սա ինչ-որ չափով ինձ համար անհասկանալի, բայց այն ու ամենանի փորձեմ ստեղ պարզաբանել մի քիչ ավելի խորը։
Խնդիրը լուծելու համար առաջի հերթին պետք է ախտորոշես այդ խնդրի պրոբլեմը եւ չզոհացնես այդ պրոբլեմը։ Հիմա մեզ ասում են՝ միավորվենք պրոբլեմի շուրջ։ Հիմա մեր նպատակը ի՞նչն է։ Փրկել Հայաստանը, թե փրկել Հայաստանի պրոբլեմը։ Սա է, ըստ էության, այս ամեն ինչից, ասենց մնացած սերուցկա, այս առաջարկներից։ Եսա բասարձակ ճշմարտություն է ոչ միայն բժշկության մեջ, բժշկության մեջ կա ուռուցք հեռացրել։ Սա կոնսոլիդացիայի մասին, եթե մենք ուզում ենք հանրային կոնսոլիդացիա, այլ պետք է այդ կոնսոլիդացիան ունենալ բարձր, դժվար հասանելի ժողովրդից կամ պահանջող նպատակների համար։ Այս սրա համար երկը պետք է։ Հիմա հենց այդ կոնտեքստում իշխանապողությունը իմպերատիվ պահանջ է։ Բայց երբ ասում ենք իշխանապողություն, եթե իշխանապողությունը խորհրդարանական երկրում կարող է լինել ամբողջական, կարող է լինել մասնակի, օրինակ, եթե խորհրդարանը ընտրում է մեկ այլ վարչապետ, իրականում դա մասնակի իշխանապողություն է, քանի որ այսպես վերահսկիչ փաթեթը մնում է այդ քաղաքական թիմի մոտ։ Եվ սա այն հարցն է, որը քննարկվելիք թեմա կարող է լինել քաղաքական դաշտում։ Մի բանական հայտ է, մենք չենք կարող բուժվել այն միջավայրում, որը մեզ հիվանդացրել է։ Այդ միջավայրը մենք պետք է փոխենք։ Սա առաջի բլոկներ կապված կոնսոլիդացիա հետ։ Երկրորդը պետք է զբաղվել բանակով լրջորեն։ Մենք երկու տարի լսում ենք ռեֆորմների մասին, վերջում ծնվեց մի գաղափար 24 միլիոն դրամով բանակից ազատվելու գաղափարը, ինչ ուղղակի քայքայի չէր բանակի համար։ Այստեղ կան բազմաթիվ քայլեր, որոնք կարելի անել, ես իմ մոտ սենց թեզիսներով սա նշված է, չեմ ուզում հիմա անդրադառնալ, եթե ունենաք հարցեր, ապա ես ավելի մանրամասն դրա մասին կխոսամ։ Վերջի իրադարձությունների հետ կասեմ հետևյալը։ Ինձ համար հասկանալի չի այն կորուստների հարաբերակցությունը, որը մենք ունեցանք։ Այդպիսի հարաբերակցություն չպետք է ունենայինք, եթե զինվորը պաշտպանված լիներ։ Ինձ համար հասկանալի չի, թե ինչու մենք երկու տարվա ընթացքում չենք կառուցել լուրջ բնագից Հայաստանի սահմաններով։ Միայն հենակետերով, այսպես ասենք, որից մի երկուսը երեք նորմալ կահավորել են, այսպես նկարել ու ցույց տալու համար, մնացածը անխիտար վիճակում էր։ Հիմա հարցը հետևյալն է, ասում ենք փող ունենք, ինչու մենք չենք կառուցել այնպիսի բնագից, որը լուրջ զսպող հանգամանք կլիներ հակառակորդի համար։ Չկա բնագից, որը հնարավոր չի ճեղքել, բայց բնագիցը նրա համար է, որ մեծ կորուստներ հասնել թշնամուն, ժամանակ շահել ռեզերվները բերելու համար և քիչ կորուստներ ունենալու համար։ Ինձ համար ավելի քան երկու անգամ, երկու սկես, երեք անգամ ավելի մեծ կորուստներ ունենալ պաշտպանության մեջ նշանակում է մեկ բան, որևէ դաս չենք քաղել 44 օրյա պատերազմից հետո։ Երկու տարի անց ինչու մենք չունենք հարվածային անօթաչու սարքեր։ Հայտարարել ենք, որ փող ունենք։ Եվ մի հավատացեք, որ հնարավոր չի զենք առնել։ Մենք զենք գնում ենք և Ռուսաստանից, և Եվրոպայից, և Չինաստանից, և ասեմ այլ տեղերից։ Սա խնդիր չի։ Գիտեք, Ադրբեջանը պատերազմը սկսել է ոչ թե նրա համար, որ ինքը շատ ուժեղացել է, ինքը սկսել է
լավ իմանալով, որ մենք ենք շատ թուլացել։ Սա է եղել պատերազմը սկսելու հիմնական պատճառը։ Եվ երրորդ հարցը, երրորդ իմ կարծիքով անհրաժեշտ քայլը, պետք է վերագնահատենք մեր անվտանգային ճարտարապետությունը ընդհանրապես։ Մենք պետք է շատ ստապ գնահատենք, ինչ գործոններն են կարող ազդել, կամ ինչ պետություններն են կարող ազդել Ադրբեջանի և Թուրքիայի վրա։ Եվ պետք է գնահատենք, որ այդ ազդեցության լծակները այսօր Ռուսաստանի կողմից և Հապկի կողմից շեշտակի նվազել են։ Հապկը ընդհանրապես ազդելու հնարավորություն չունի։ Ես հենց այս ամբիոնում ձեզ մեկ անգամ դրա մասին ասել եմ կարծիքը դեռ մինչև այս վերջի իրադարձությունները։ Հապկի բոլոր երկրները Ադրբեջանի հետ ունեն շատ ավելի լավ հարաբերություններ և միջպետական և անհատական մակարդակի վրա, քան Հայաստանը։ Եվ մտածել, որ Հապկը կարող է ինչ-որ քայլ ձեռնարկի, ուղղակի այսպես մի քիչ կոպիտ ասեմ, բայց աշխարհաքաղաքական անմեղսունակություն է։ Ակնհայտ է, որ Ռուսաստանը անում է ամեն հնարավորը և անելու է ամեն հնարավորը, որ բախում չլինի Հայաստանի ու Ադրբեջանի միջև, բայց դրանք լինելու են քաղաքական, դիվանագիտական քայլեր։ Այսօր Ռուսաստանը ունի դաշնակցային հարաբերություններ նաև Ադրբեջանի հետ և մտածել, որ այս վիճակում Ռուսաստանը կարող է ռազմական գործողություններ սկսել Ադրբեջանի դեմ, ուղղակի անհետացում չի լինելու դա։ Եվ այդ տեսանկյունից բավական սենց լավ վիճակ է ստեղծվել հակառուսական տրամադրությունները զարգացնելու համար Հայաստանում, որովհետև սա այն թեման է, որը սենց ընկալվում է, և շատ հեշտ իսկապես այս թեմայի վրա կարել է այդ հարաբերությունները Հայաստանում բավականաչափ խորացնել։ Այդ տեսանկյունից ես իմ աջակիցների հետ հանդիպան ժամանակ նույնիսկ ասացի, որ հակառուսական տրամադրությունների պուլտը այսօր Ալիևի ձեռքին է։ Այսպես երկուսը միացնի և մի ալիք ևս է գնալու։ Մի քանի պոստ, երկու տասնյակ զոհ, և խնդրեմ ևս մեկ ամսվա ալիք հակառուսական տրամադրությունների։ Սա իհարկե կապված է նաև Ուկրաինայում, Ռուսաստան-Ուկրաինա այդ պատերազմի հետ և այն հանգամանքի հետ, որ ակնհայտ է, ի դեպ, ոչ Ռուսաստանը, ոչ Միացյալ Նահանգները, ոչ Ֆրանսիան այսօր այդ ազդեցությունը Թուրքիայի վրա, Ադրբեջանի վրա չունեն, Էրդոգանի վրա ընդհանրապես ոչ մեկ ազդեցություն չունի։ Եվ պետք է ասել, որ ինքը մաստեր կլաս է տալիս ազգային շահերի պաշտպանության գործում, իսկապես սա մաստեր կլաս է։ Անտեսելով ամեն ինչ, բոլոր կարգի ճնշումները անում է այն, ինչ ինքը համարում է ճիշտ Թուրքիայի ազգային շահերի համար։ Հիմա այս վերլուծության մեջ, և գիտեմ, որ այդ վերլուծությունը նաև անում են մեր երկրի փորձագետների մեծ մասը, հիմա մենք պետք է ասենք, որն է ամենից թույլ տեղը Հայաստանի, ախտորոշենք, կարծում եմ Սյունիքն է, այդպես չէ, Սյունիքն է, նաև սա այն տարածքն է, որը ամենից մեծ, որի նկատմամբ ամենից մեծ, այսպես ասենք, ցանկություններ է արտահայտվում Ադրբեջանի և Թուրքիայի կողմից և դարում է բացահայտ։ Հիմա մեկ հարց, ոչ ռետորական, շատ կոնկրետ հարց, որ երկիրն է բացի Հայաստանից, ում համար Սյունիք կարևոր է, ով ապրիք, հիմա սա դժվար էր կրահել, որ եթե մենք ուզում ենք ունանալ պետություն, որը բացի հայտարություններից, բացի հորդորներից,
կարող է այստեղ գործնական քայլերի դիմել զուտ շահերի ուսումնասիրմամբ եւ համադրությամբ, դա միայն Իրանն է։ Եվ այս երկու տարվա ընթացքում այդ ուղղությամբ գրեթե ոչինչ չարվեց։ Առնվազն մի երկու զորավարժություն պետք է անենք Իրանի հետ, հենց Սյունիքում։ Որոշ պայմանագրային բազա պետք է լիներ Իրանի հետ այս ընթացքում, եւ այդ ամենը ամենից մեծ զսպող հանգամանքը կլիներ Ադրբեջանի համար, որովհետեւ Իրանը այն պետությունը չէ, որին ինչ-որ տեղից մատ թափ տալով կարելի է կաղնեցնել, եթե ինքը հետապնդում է իր ազգային շահը։ Ես գիտեմ, որ նման կարգի խոսակցություն Իրանական կողմի հետ եղել է, մայիս ամսին 21 թվականին, բայց հետո հայկական կողմը ուղղակի այդ թեման սառեցրեց եւ որևէ քայլ շարունակելու համար չարեց։ Առաջարկը, ի դեպ, առաջարկն էլ մերը չէ։ Հիմա էլ ուշ չի։ Ես կարծում եմ, այստեղ մենք պետք է այո որոշ վճռական քայլերի գնանք, գիտակցելով, որ այո պետք է համոզել Ռուսաստանին, միգուցե այդ հարաբերությունները կառուցել, ոչ թե խոսքը չի գնում հապկից դուրս գալու մասին, դա կներ եւս մեկ հիմարություն։ Հապկի շրջանակներում կային պայմանագրեր, որոնք շատ կարևոր են զենք զինամթեր գնելու համար։ Ուղղակի համալրել նոր կոմպոնենտներով մեր այս անվտանգային համակարգը։ Ես համոզված եմ, որ հնարավոր է բացատրել դա եւ ռուսական կողմին, եւ միգուցե եռակողմ մի նոր ֆորմատ ձևավորել, քանի որ շահեր համընկնում են եւ այսօր Ռուսաստանը Իրանի հետ բավականաչափ ջերմացնում է իր հարաբերությունները, եւ համոզված եմ, որ սա հնարավոր է անել նաեւ պայմանավորվել նաեւ կամ բացատրել Միացյալ Նահանգներին։ Դուրս կգա իրենց ոչ, առաջարկում են այլ ընտրանք, չեն առաջարկում։ Իմ կարծիքով սա այն վիճակն է, երբ պետք է ավելի համարձակ լինել ոչ միայն ներսում, այլ նաև դրսի հետ հարաբերությունները։ Սա ցենց մտավոր բանով այն քայլերն է, որոնք իմ կարծիքով պետք է այս պահին անել։ Ուրեմն, հանրային կոնսոլիդացիա, բանակ, որով պետք է լրջորեն զբաղվել, եւ ճարտարապետության, մեր անվտանգային այդ ճարտարապետության համալրում։ Այսքան ներածական խոս, չգիտեմ, շատ էր երկար, թե ոչ, կարծում եմ կարևոր թեմաներ են, անդրադարձը միգուցե ավելի երկար էր, քան պետք էր։ Գործընկերներ ջան, առաջարկում եմ պայմանական երկու թեմատիկ բաժանում անենք. Հայաստան-Արցախ անվտանգություն, այնուհետև ձեր ամենասիրելի բուն ներքաղաքական հարցերին անդրադառնանք։ Առաջին մասը ավարտենք հարցերի, Հայաստան-Արցախ անվտանգություն, այնուհետև անցնենք ներքաղաքական ձեր բազմաթիվ հարցադրումներին։ Խնդրեմ, H2-ս, և խնդրում եմ ներկայացեք հարցը տալուց։ Հայկական երկրորդ հեռուստալիք Լիլիթ Կասյան, պարոն նախագահ, կցանկանայի Արցախի հետ կապված ձեր միտքը նաև շարունակելով ասել, որ Մակի ամբիոնից Փաշինյանը կարծես թե ոչինչ չխոսեց Արցախի մասին, Լևոն Տեր-Պետրոսյանն էլ իր վերջին հարցազրույցում հայտարարեց, որ Արցախի հարց էլ չկա, հարցը լուծված է, Հայաստանն այստեղ չունի անելիք եւ ասելիք։ Մինչեւ ռուս-ուկրաինական պատերազմը գուցե Արցախի հարցի լուծման բանալին Ռուսաստանի ձեռքին էր, բայց հիմա հայտնի չի նաեւ թե որտեղ է այդ բանալին։ Ըստ ձեզ որտեղ է Արցախի հարցի լուծման բանալին։ Կիսում, ես հասկացա, որ դուք չեք կիսում տեսակետը, որ Արցախի հարցի լուծումը, հա, այսպես ասենք, Արցախի հարցը լուծվածը, եւ ինչ անի Հայաստանը, որ Արցախը երբեք չլինի Ադրբեջանի կազմում։ Շնորհակալություն։ Արցախի ապագայի բանալիքը իմ խորին համոզմամբ Արցախի ժողովրդի ձեռքին է։ Դա այդպես է եղել հիմա, դա այդպես է եղել 92 թվականին, երբ մեր վիճակը ավելի լավ չէր, 92 թիվ հուլիս ամիս, ուղղակի հիշեք,
ինչպեսի վիճակ էր։ Այո, Արցախի ժողովրդի ձերքին է այդ բանալի։ Իրեն գնալու են, այսպես ասենք, էլիտան համագործակցության, այսպես քայլ առ քայլ ինտեգրվելով Ադրբեջանի հետ, թե իրենք այնուամենայնիվ պատրաստ են պայքարել։ Եվ այդ բանալի մի մասը Հայաստանի ժողովրդի ձեռքին է։ Հայաստանի ժողովուրդը կպարտադրի իշխանությունների որոշակիություն մտցնել Արցախի վերաբերյալ իրենց մոտեցումների մեջ, թե ոչ։ Չի մտահոգում, որ հանրապետություն բառը և ինքնորոշման բառը այլևս չկա։ Չի օգտագործում ընդհանրը, սա ինչ է նշանակում։ Ուրեմն ժողովրդի ձեռքին է։ Եթե ժողովուրդը պատրաստ է պայքարել, ուրեմն դեռ հավանականություն կա այս ամենը գոնե կանգնեցնել։ Ի դեպ, նման խոսակցություններ եղել են և 92 թվականին, այն բավական դժվար ժամանակներին։ Գրեթե մեկը մեկին։ Ես կարող եմ այդ սուրճ խնդրել մեր մոտ, ով է, ով է սրճի պատասխանատուն, հա։ Ավարտեցինք այս աջ թևից հարց տվող կա Հայաստան Արցախ Համտանգություն։ Խնդրեմ, Մարիամ, ներկայացեք։ Մարիամ Հակոբյան, Հայլիկ ետեմ։ Պարոն նախագահ, առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը իր վերջին հարցազրույցում նաև ասաց, որ ըստ էության դուք երեք նախագահները և ոչ միայն դուք բոլորս տեղյակ չենք, թե Նիկոլ Փաշինյանը ինչ է խոստացել մյուս երկրների ղեկավարներին, բայց և կապիտուլյացիան անխուսափելի է։ Ավելին իր խոսքում ասաց, ով էլ գա իշխանության, սուտ է այն տեսակետը, որ խուսափելու է կապիտուլյացիայից, գուցե ավելի վատ փաստաթուղթ ստորագրի։ Խնդրեմ այս մասով ձեր դիտարկումները։ Ինչ դիտարկում ենք, ինձանից սպասում։ Դա Լևոն Տեր-Պետրոսյանի մոտեցումն է և ինքը մոտավորապես նման մոտեցում ունեցել է նաև 92 թվականին։ Հիմա ես ինչ ասեմ։ Ձևակերպենք։ Ես երբեք, այսպես ասենք, երբեք չեմ համարել, որ լինում են անհույս վիճակներ, երբ միայն պայքարողի համար է դուռ բացվում։ Միայն սա կարող եմ ասել։ Կտրականապես համաձայն չեն այդ գնահատականների հետ։ Այո, վիճակը ծանր է։ Այո, կան բազմաթիվ պրոբլեմներ։ Բայց դա չի նշանակում, որ մենք պետք է այդ վիճակում ուղղակի հանձնվենք և ընդունենք այն պարտադրանքները, որոնք այսօր արվում են Հայաստանի նկատմամբ։ Դա տեսակի հարց է։ Ես այդ տեսակը չեմ, այդ, ոչ թե տեսակը, ավելի ճիշտ ասեմ, այդ իսի գնահատականը չեմ հիսում։ Խնդրեմ, Առավոտ։ Նելի Գրիգորյան, Առավոտ եմ։ Պարոն նախագահ, կարող ենք հստակ արձանագրել, որ դուք չեք կիսելու Հայաստանի կապիտուլյացիայի պատասխանատվությունը Նիկոլ Փաշինյանի հետ, Լևոն Տեր-Պետրոսյանի նման, սա պարզապես արձանագրենք, անցնենք, իսկ հարցս հետևյալն է։ Նախագահների հանդիպման ժամանակ իրավիճակից ելքի ձեր գնահատականը դուք հնչեցրել եք մասնակի իշխանափոխության մասին և ինչ արձագանք է ստացվել հանդիպման մասնակիցներից։ Շնորհակալ։ Նայեք, մենք պայմանավորվել ենք, որ մենք չենք բացահայտում այդ քննարկումների մանրամասնությունները և ես հիմա դա չեմ կարողանալ։ Բայց նաև չեմ կարող ասել, որ չէ, ուղղակի միգուցե շատ կարճ։ Ինքը տվել է առաջարկ, ի դեպ
այն թուղթը, որը իր հարցազրույցի ժամանակ այնտեղ կարդացել է, մենք չենք տեսել եւ այդպիսի բան մեզ չի ներկայացվել։ Չի եղել։ Ուղղակի ինքը միգուցե այն բովանդակությունը փորձել է որպես տեսակետ մեզ արտահայտի, բայց մենք այնտեղ չենք քննարկել ասես երկու հայտարարություններ, չի եղել։ Քանի որ տարաձայնությունը վերևաց որ բավական խորն է, ուղղակի միանգամից առաջարկ եղավ մի հայտարարություն անել, որը դուրը բաց կպահի այդ ֆորմատի աշխատանքի շարունակության համար։ Այսքան։ Սենց մենք երկու բան չենք դրել, երկու հայտարարություն։ Ես չգիտեմ, ինչի ինքը կարող է մոտի չորտը պահորություն անման ձևավորել է, բայց սա է եղել իրականությունը և ուղղակի ներեք, ես չեմ կարող մանրամասնությունների մասին խոսել, թե չեմ ուզում խոսել։ Սպուտնիկ Արմենիա, խնդրեմ։ Շնորհակալություն, Սպուտնիկ Արմենիա, Հովհաննես Շողիկյան։ Պարոն նախագահ, ինչ եք անում անձամբ դուք եւ ձեր քաղաքական ուժը հանրության կոնսոլիդացիայի համար եւ ձեր առաջարկած տարբերակը ցավոտ լուծումներից խուսափելու համար կոնկրետ լուծում ունեք, որն է դա։ Շնորհակալություն։ Նայեք, չքնաժամից երկրները ընդհանրապես դուրս են անում կառավարությունները, իշխանությունը, ոչ թե անդիմությունը։ Անդիմությունը կարող է չքնաժամի ժամանակ իշխանապողության հարց դնել, եթե բավարարում է ուժեր հասնել իշխանապողության և հետո հաղթահարել այն չքնաժամը, որը կա։ Դուք ճիշտ հաստատերին չեք ուղղում ձեր հարցը։ Ինձ հասկա, անվտանգային չքնաժամ է։ Դուք ասում եք, անդիմությունը ինչ է առաջարկում։ Նա եմ առաջարկում, ինչ առաջարկել է, այո։ Կոնսոլիդացիայի համար, այո, առաջարկում ենք կոնսոլիդացիա, հանրային կոնսոլիդացիա, բայց ոչ թե կապիտուլացիայի համար, այսպես կոնսոլիդացիայի կարիք չկա, ես իմ ելույթի ժամանակ դա արդեն ասացի։ Իսկ եթե այդ կոնսոլիդացիայի կարիքը իշխանություն ունի, ուր է այդ նախաձեռնությունը, ինչով է դա արտահայտվել, մենք խոսում ենք ինչ-որ կոնսոլիդացիայի մասին, իսկ ով ասեց և որտեղից եք դուք որոշել, որ իշխանությունը այդպիսի կոնսոլիդացիայի կարիք ունի, չունի այդ, որովհետև ինքը պատրաստ չի բարձր նպատակների համար միավորը ժողովուրդ հակառակը, ուրիշ բան է ասում։ Դուք ինձ հասկացաք, սա հաստատերը անդիմությունը չի կոնկրետ ձեր հարցին։ Այո, մենք փորձել ենք, նայեք, մենք փորձել ենք հասնել իշխանապողության, անդիմությունը, ազգային փրկության շարժում, դիմադրության շարժում, կոնկրետ ես ընտրություններին մասնակցելով, ես պատրաստ եմ եղել ստանձնել պատասխանատվություն և ասեմ, այսօր իշխանության գալը ավելի շատ պատիժ է և առաջելություն։ Պետք է ճիշտ գնահատենք իրավիճակը, ես համաձայն եմ տվյալ դեպքում առաջին նախագահի հետ, որ չափազանց բարդ է, ուղղակի եզրակացություններ է տարբեր, ինքը համարում է, որ այնքան բարդ է, որ պետք է նվազագույն չարիք ընդունել, ես համարում եմ, որ այո, այնքան բարդ է, որ պետք է միավորել բոլոր ուժերը և պայքարով նոր դռներ բացել, սա է տարբերությունը։ Հիմա ես այո, փորձել եմ գալ իշխանության, ես գլխավորել եմ Հայաստան դաշինք, Հայաստան դաշինքի ցուցակը, չի ստացվել, ուրեմն դեռ այս չքնաժամից դուրս գալու պատասխանատվությունը իշխանության վրա է։ Իրենք չեն առաջարկել պայքարելու բանաձև, որը կարող է մեզ ոգևորել և քննարկման առարկա դառնալ մեր շրջանակներում, չի առաջարկել։ Իսկ միավորվել երկիրը հանձնելու համար կամ հերթական կապիտուլացիա ստորագրելու համար
այսպես միավորվելու կարիք չկա ուղղակի։ Դրա համար։ Խնդրեմ, Civilnet վաղուց ձեռքեր բարձրացրել մեր գործընկերը։ Պարոն նախագահ, հետևյալ հարցը, դուք ասացիք իշխանությունն է պրոբլեմը և մասնակի իշխանափոխության մասին նաև խոսեցիք պարլամենտական համակարգում, որ կարող է տեղի ունենալ։ Դա իսկապես քննարկելի է ձեզ համար, եթե Նիկոլ Փաշինյանը չի վարչապետ, այլ մեկ այլ մարդ է իրենց թիմից և ընդդիմությունը պատրաստ է խոսել այդ մարդու հետ և չգիտեմ ինչ որ հանրային կոնսոլիդացիա է գնա կամ լուծումներ փնտրել։ Եվ երկրորդը խոսեցիք Իրանի գործոնի մասին և բանակը կարգի բերելու մարդնագություն վերականգնելու մասին։ Մենք այդ ժամանակը ունենք, որպեսզի բանակի մարդնագությունը վերականգնենք, զորանանք այնքան, որ Ադրբեջանի և Թուրքիայի համար գլխացավանք դառնանք տարածաշրջանում կամ գործոն դառնանք տարածաշրջանում։ Կա այդ ժամանակը մեզ թույլ կտան Իրանի միջոցով հնարավոր է սառեցնել իրավիճակը այնպես, որ Հայաստանը շնչելու ժամանակ ունենա գոնե կես տարի, մեկ տարի, չգիտեմ։ Նայեք, երկրորդ հարցից սկսեմ։ Մենք արդեն 2 տարի կորցրած ժամանակ ենք արձանագրում։ Հիմա էլ չանենք, էլ է ասենք, դե հիմա վիճակը լավ չի եղել, եղել, 1 տարի հետո ասելով ենք, մենք ժամանակ ունենք։ Գիտեք, սա այն քալն է, որը մեկա դու պետք է անես, դու չես ունենալու խաղաղություն երբեք, եթե չունենաս մարտունակ բանակ։ Սա ուղղակի այբուբեն է, և ես զարմանում եմ, որ նույնիսկ քաղաքականության զբաղվող մարդկանց այս այբուբենը պետք է բացատրել։ Հիմա նայեք, դուք Իրանից բացի այլ երկիր տեսնում եք, որը պատրաստ է, նույնիսկ ես իրանցիները չեմ բանակցել, բայց ես գիտեմ, տիրապետում եմ այն ինֆորմացիան, որ նման առաջարկ և նման բանակցություններ եղել են։ Իրանում բոլոր մակարդակներով եղել են շատ լուրջ հայտարություններ, սկսած հոգևոր առաջնորդից, նախագահից և բարձրաստիճան զինվորականներից։ Սա գիտեք ինչ է, ոնց որ ասեն, էստի համեցեք, եկեք բանակցենք, մենք ինչով կարող ենք օգտակար լինել այս հարցում։ Եվ ուղղակի չլսել դա, չհասկանալ, թե ինչի մասին է խոսքը, հնարավոր չի։ Ինչու չարվեց դա 1 տարի առաջ, 2 տարի առաջ, դա պետք է արվեր 21 թվականին արդեն հունվար, փետրվար ամիսներին, գոնե գարնան։ Հիմա դուք ինձ ասում եք, ժամանակ ունենք, ունեցել ենք, հիմա պիտի անենք, եթե այդ շանսը կա, որ 1 տարի, 2 տարի հետո չհասենք, ժամանակ ունենք, սա այդ հարցի վերաբերյալ։ Առաջի հարցը, արդյոք մենք բաց ենք այդպիսի քննարկումների համար, թե ոչ։ Ես ուղղակի ձեզ հիշեցնեմ նույնիսկ դիմադրության շարժման համակարգող Իշխան Սագատելյանի բազմաթիվ հայտարություններ։ Մասնակի իշխանություն, իշխանափոխություն, ես որ ասացի, ուղղակի այդ տերմինը կիրառեցի, փորձելով իրականությունը միգուցե ավելի պարզեցնել։ Հիմա բոլորս հասկանում ենք, որ օրինակ ես հասկանում եմ, որ այս խորհրդարանում ԿՊԱԿ-ն պատգամավորների մատերը կտրես, ինձ համար չեն քվեարկի։ Սա հասկանում են, չէ՞, սա բան չի, ինձ մանկամտությամբ ոչ ոք չի տարապում այստեղ։ Սա նշանակում է, որ եթե իշխանապությունը կարող ընդնել նոր ընտրությունների ճանապարհով կամ խորհրդարանով, հիմա պարզ է, եթե խոսքը գնա խորհրդարանով նոր վարչապետի ընտրության մասին, դա պետք է լինի մի թեկնածու, որը ընկալելի է և իրենց համար, և ընկալելի է ընդդիմության համար։ Ուրիշ, ուղղակի մոդել չկա, կա, այսպես ասենք, ուրիշ մոդելը դա հանրային այնպիսի ճնշումն է, որը պարտադրում է
մեծամասնության ընտրել հանրության կողմից ցանկալի թեկնածու։ Այնինչ որ եղավ ըստեղության 18 թվականին։ Սա նշանակում է տասնյակ հազարավոր մարդիկ շրջապատում են խորհրդարանի շենքը եւ պարտադրում են մեծամասնության իրենց թեկնածուն։ Այսօր այդ հնարավորությունը ընդդիմությունը չունի։ Մենք տեսանք, որ դեռ չկա։ Կարող է վահանինել, այո, այսօր չկա։ Ուրեմն, եթե այսօր խոսում ենք նաև այսպես ավելի թեթև փոփոխության մասին, փոփոխությունը սա է։ Սա հասկանում ենք, ոչ Իշխան Սարգսյանին կընտրեն, ոչ ինձ կընտրեն, ոչ էլ այսպես ասենք ռադիկալ ընդդիմությունից որևէ մեկին, միջև չլինի հանրային հսկայական ճնշում։ Սա նշանակում է, որ մենք գիտակցում ենք, որ պետք է բանակցողի փոփոխություն, պետք է նաև մի մարդի փոփոխություն, որը բաժանեց բոլորին։ Պետք է մարդ գա, որը կմիավորի բոլորին։ Այդ հանրային կոնսոլիդացիայի այս պատրաստ եւ ընդունակ իր տեսակով մարդ պետք է ընտրվի։ Սա նշանակում է, որ այո, սա քննարկման հարց է։ Բայց այդ նախաձեռնությունը իրականում պետք է գա արդեն ոչ թե մեզանից, պետք է գա քաղաքական մեծամասնությունից։ Եթե իրեն գիտակցում են այս վիճակի բարդության խորությունը։ Ազատություն ռադիոկա։ Իդեպ դա կարող են անել առանց ընդդիմությանն էլ։ Չէ, կարող են իրենք անել։ Իհարկե շատ ավելի ճիշտ կլինի, որ դա արվի հենց հանրային կոնսոլիդացիայի հասնելու նպատակով։ Պարոն Քոչյան, կխնդրեմ ասել նախագահների հանդիպմանը դուք ձեր ինչ առաջարկով էիք գնացել, արդյոք հենց իշխանափոխությունն է ձեր առաջարկը այդ գաղափարի շուրջ համախմբվելը, եւ ուղիղ 1 տարի առաջ, պարոն Քոչյան, դուք դժվարացաք պատասխանել հարցին, Հայաստանը տեսնում եք միութենական պետության մեջ անվտանգային խնդիրները, ասացիք պիտի տվյալ ժամանակի հաշվի առնվի, հիմա արդյոք պատրաստ եք պատասխանել, դուք այդ ճանապարհով եք տեսնում Հայաստանը հետագա զարգացումը, դուք Հայաստանը միութենական հանրապետության մեջ եք տեսնում Ռուսաստանի հետ։ Շնորհակալ եմ։ Դուք իմ ներածական խոսքը լսել եք։ Մի ռոպե։ Դուք լսել եք, եւ երբ ես առաջարկում եմ Իրանին ներգրավել մեր անվտանգային նոր ճարտարապետության մեջ, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ պետք է իրավիճակը գնահատես և այնպիսի լուծումներ առաջարկես, որը առաջացած պրոբլեմը չես օգացնում է։ Ես չեմ կարծում, որ հիմա ես միութենական պետության միանալու, որը առիթ եմ տվել, մտածելու, թե ես դա եմ առաջարկում, ոչ, և 1 տարի առաջ եւս անորոշ էր, այո, իմ պատասխանը անորոշ էր, որովհետև համարում եմ, որ պետք է բոլոր կոմպոնենտները քննարկել, չբացառել տվյալ դեպքում ոչինչ, եթե դա լուծում է քո անվտանգության խնդիրը։ Նայեք, այս պահին չեմ կարծում, որ դա ճիշտ է։ Ես արդեն պատասխանել եմ այդ հարցին, որ ես չեմ ուզում բացահայտել մեր խոսակցությունը, բայց ես կարծում եմ, իմ նաև ներածական խոսքից դուք կարող եք եզրակացություն անել, թե ինչպեսին եղել իմ առաջարկը։ Գործընկերներ, առաջարկում եմ մեկական հարցով սահմանափակվենք, որ բոլորը հարցի հնարավորությունն են, խնդրեմ, պարատիվի։ Տիրուհի Բայբուրդյան, պարոն նախագահ, ես ճիշտ հասկացա ձեր խոսքից, որ եթե ոչ այսպես կապիտուլացիայի համար, ապա եթե խոսքը լինի պայքարի եւ նոր ճանապարհներ բացելու համար, դուք պատրաստ եք քննարկում անցկացնել Նիկոլ Փաշինյանի հետ կամ նույն սեղանի շուրջ նստել։ Այո։ Գիտեք, մարդիկ, չգիտեմ ինչի, ֆիքսվել են սենց մի պատկերի վրա, սենց մի սեղան, եւ այդ սեղանի շուրջ անպայման նստում է Նիկոլ Փաշինյանը եւ նախագահները։ Ձեր աջակցությունը։
ես այդ ինչ պատկերի համար չեմ, նաև այսպես ասենք իմ տեսակով, բայց վիճակից դուրս գալու համար, այո, պետք է քննարկումներ ունենալ, եւ այդ ֆորմատին մասնակցելը վիապարի նախաձեռնությամբ նաև այսպես նպատակն է, որ ինչ-որ մի լուծումներ գտնենք, փորձենք քննարկումներով որոշակի ինչ-որ լուծումների գալ։ Տեր Պետրոսյանի առաջարկը, ну, կատեգորիկ անընդունելի էր, օրինակ ինձ համար։ Բայց մենք չենք ասել դրանից հետո, որ վերջ մենք այլևս այստեղ չենք գալու, որովհետև սա անընդունելի է մեզ համար։ Մենք դուրը բաց ենք թողել, այո, քննարկումների համար։ Ուղղակի սա խնդիրը, գիտեք, ևս հետևյալն է։ Ես տեսնում եմ մի բան։ Մարդկանց մոտ մեծ սպասելիքներ է առաջացել, որ նախկին նախագահները եւ վիապարը լուծում են գտնելու այս իրավիճակից։ Ժողովուրդ ջան, այս վիճակից լուծումը պետք է առաջարկի, գտնի եւ տանի այդ ճանապարհով իշխանությունը։ Եվ եթե այդ առաջարկը իշխանության կողմից չի եղել, այլ հանրային այն ինչ որ պահանջ է ձևավորվել, բայց սպասելիքները, այսինքն հաստատեր այդ սպասելիքների, այդ ֆորմատը չպետք է լինի։ Չկնաժամերից երկիրը դուրս է անում ոչ թե դեապարը, նախկին նախագաները, որ այսօր, որոնք այսօր լծակներ չունեն, այլ իշխանությունը։ Եվ եթե մեզ հետ է հույս կապում այդ ֆորմատի հետ, ուրեմն դրա ացյանցալ հույսը հետևյալն է. այս ֆորմատը պետք է փոխի իշխանությունը, եւ իշխանությունը փոխելով տա հարցի լուծումներ, եթե այս տրամաբանության մեջ ենք մտածում, ուրեմն պետք է, այո, պետք է ակնկալել, ոչ թե ակնկալել, այլ պետք է ստաբ գնահատել վիճակը։ Միգուցե սա որոշակի, այսպես հանրային ճնշում է նաև իշխանության վրա, ես ինչով եք զբաղված։ Միգուցե նաև որոշակի դրական դերակատարություն այս ֆորմատը կարող ունենալ նաև այս կոնտեքստի մեջ, որ ձեզանից այլևս սպասելիք չկա, սպասելիք այնտեղ է, մի բան արեք, դուք արեք, վերջը դուք պիտի անեք։ 168 Խաչատրյան, 168 Ժամ, պարոն նախագահ, ինչպես եք վերաբերվում արևմտյան երկրների, մասնավորապես Միացյալ Նահանգների և Ֆրանսիային, Հայաստանին ռազմական աջակցություն տրամադրելու հնարավորությանը, և այս համատեքստում ինչպես է գնահատում Ռուսաստանի և ՀԱՊԿ-ի կեցվածքը Ադրբեջանի վերջին հարձակման ընթացքում? Վերջին շրջանում նաև քննարկվում է ՀԱՊԿ-ից դուրս գալու գործընթաց սկսել, սրան ձեր գնահատականը։ Ես ըստ էության ներածական խոսքում անդրադարձ ունեցել եմ, բայց քանի որ ուղղակի հարցը փորձեմ։ Նայեք, ես չեմ տեսնում, որ Միացյալ Նահանգները կամ Ֆրանսիան կարող է պատասխանատվություն ստանալ մեր անվտանգության հետ կապված, չի երևում, ուղղակի դրա հեռանկարը, չի երևում։ Իրենց հայտարարությունները դրական են գնահատում։ Նենսի Պելոսիի այց Հայաստան և հայտարարությունները, որոնք նա արել է, դրական եմ համարում։ Բոլոր քայլերը, որոնք օգնում են մեզ ինչ-որտեղ ապահովագրվել, ինչ-որտեղ զսպող բոլոր քայլերը, Ադրբեջանի զսպող, այո, դրական եմ համարում։ Բայց ես ուզում եմ մենք իրատեսական լինենք։ Միացյալ Նահանգների ազդեցությունը նաև Թուրքիայի վրա շեշտակի նվազել է։ Չեք լսում, Էրդողանը ոչ մեկին չի լսում, շեշտակի նվազել է, և Ռուսաստանի ազդեցությունը նվազել Ադրբեջանի վրա, և Ադրբեջանի նախագահը արդեն կաղնած ուղիղ հայտարարում է, որ որևէ զանգերի հետ հույս չկապեք, որևէ զանգերի, ակնարկը ում մասին էր այդ ակնարկը, հասկանալի է, չէ՞, ում էր ուղղված։ Հիմա այս վիճակը պետք է մենք ճիշտ գնահատենք, և մի ծայրահեղությունից չընկնենք մի մյուս ծայրահեղության մեջ։ Հիմա այլ ասենք, վերջ, ՀԱՊԿ-ը չկա, Ռուսաստանը չկա,
գնանք էսա Ֆրանսիայից ինչ-որ օգնություն կուղարկեն, չի լինելու այդ օգնություն։ Շատ լավ է, որ ինչ-որ քայլեր անեն, դիտորդ ուղարկեն, դիտորդը գա, վիճակը գնահատի, եւս մեկ հայտարարություն անի։ Բայց տվյալ դեպքում ողի վրա ռեալ հնարավորությունները ունի Ռուսաստանը, այստեղ Հայաստանը, որը կաշկանդված է ուկրաինական պատերազմով, որի դերակատարությունը այստեղ նվազել է նաև մեր պարտության պատճառով, այսպես ասենք, իրենց գործընկերոջ, դաշնակցային գործընկերոջ պարտության պատճառով, եւ որ այսօր փորձում է նման կարգի հարաբերություններ կառուցել նաև Ադրբեջանի հետ։ Մենք տեսնում ենք սա։ Ուղղակի Լավրովի ելույթները իր այցի ժամանակ Բաքվում, եթե մի հատ ուշադիր կարդաք, դուք կտեսնեք, թե ինչ տեղ են իրենք տալիս Ադրբեջանին Հարավային Կովկասում իրենց քաղաքականության մեջ։ Հիմա սա իրականություն է, հիմա մեղադրենք Ռուսաստանին, թե ինչու է Ռուսաստանը իր ազգային շահերից բխող քայլեր ձեռնարկում, անիմաստ է։ Սրել Ռուսաստանի դեմ մեր հանրությունը ավելի վատ մեզ համար։ Ուղղակի իրականությունը սա է, եւ կարծում եմ մենք պետք է այդ տեսանկյունից փորձել հասկանալ, որ այո, կարող է իրավիճակը փոխվի, այո, մենք շատ ավելի ակտիվ պետք է համոզենք Ռուսաստանին, որ Հայաստանը դեռ իրենից բան է ներկայացնում այս տարածաշրջանում, որ այս քաղաքականությամբ դու կարող ես կորցնել Հայաստանը, այո, պետք է համոզել, պետք է աշխատել, այդ ուղղությամբ ոչինչ չի արվում, մենք ոչինչ չենք անում, հետո ասում ենք, ինչի է Ռուսաստանը ասես ավելի ակտիվ հարաբերություններ կառուցում Ադրբեջանի հետ, եթե դու չկաս, եթե դու չկաս, բա ի՞նչ անի։ Չզբաղվի այս տարածաշրջանով, այո, զբաղվելու է։ Այս կողմ, քան որ շատ ենք, եւս մեկ հարց Փայլակ Վարդյան, այնուհետև Մեդիա Հաբ, հետո այս թևից եւ քեզ կտանք բան։ Շնորհակալություն իրականում լրատվական Փայլակ Վարդյան, պարոն Քոչարյան, ինչու ընդդիմությանը չի հաջողվում հերացնել Նիկոլ Փաշինյանին, հաշվի առնելով նախորդ ձախողված փորձերը, ՀՓՇ-ի դիմադրության շարժման նոր թափով սկսվելու գործընթացներ լինելու են, եւ ինչ ձևաչափով է այն արտահայտվելու, եւ դուք ասացիք, որ իշխանություն ստանձնելը այս փուլում պատիժ է եւ առաքելություն։ Դուք պատրաստ եք կրելու այդ պատիժն ու առաքելությունը, հավակնում եք Հայաստանի վարչապետի պաշտոնին, թե ոչ, շնորհակալություն։ Նայեք, միգուցե ուշադիր չեք լսել, ես ասել եմ, որ ես մասնակցել եմ ընտրություններին եւ առաջինն էի Հայաստան դաշինք ծուցակի։ Սա նշանակում է, որ այո, պատրաստ էի, այո։ Հիմա եթե լինեն ընտրություններ, պետք է վիճակը գնահատեն։ Հիմա շարունակում ենք պայքարը, այո, շարունակում ենք։ Ինչու չի ստացվել, որեմ բավարար զանգված կամ չի հավատացել մեզ, կամ շարունակում է հավատալ այս իշխանություններին։ Երկու պարագայում էլ, այսպես ասենք, արդյունքն է կարևոր տվյալ դեպքում, հիմա սա է վիճակ։ Ես նաև ասացի այսօր հնարավոր իշխանապողության մասին, ամբողջական, մասնակի, եւ նաեւ ինչ մոդելի հարցը։ Ես լավ գիտակցում եմ, որ այսօր միգուցե ավելի հավանական է այդ մասնակի փոփոխությունը, զուտ տեխնիկայի տեսանկյունից, բայց վիճակը այնպիսինն է, այնպիսի պայթունակը վտանգ վիճակ է Հայաստանում, որ կարող է ամեն ինչ փոխվի։ Եվ եթե կամ մարդ, որը կարող է, մեկ ուրիշ օրինակ, ես չեմ, որը կարող է միավորել ժողովրդին, ապահովել հանրային կոնսոլիդացիա, ես պատրաստ եմ այդ մարդուն աջակցել ուղղակի բոլոր իմ հնարավորություններով։ Սա այն դեպքը չի, որ սենց սաղս կաղնեք, ասենք ես եմ, իրարից ինչ-որ այդ աթորը քաշտար, չկա այդպիսի բան։ Եվ բազմաթիվ անգամ նաև այս դիմադրության շարժման ժամանակ այդ հարթակից դրա մասին ասվել է, բազմաթիվ անգամ։ Ես
Ես հասկանում եմ, որ իմ կերպարը շատ է ասոցացվում ասենք իշխանության հետ, բայց մենք իրատեսական ենք։ Ինչի նաև չի ասվում ընդդիմության միասնական թեկնածուն, ով է, ով կարող է լինել։ Իմ աչքի առաջ մոտարապես մի 3-4 հոգի կա, որ կարող են այդ բեռը իրենց վրա վերցնել։ Անուններ չենք տալիս մեկ պատճառով։ Այո, վաղը մյուսօր քրեական գործեր, չգիտեմ ինչ, եւ արդեն տեսանք։ Իսկի համայնքի ղեկավարին չեն թողնում նորմալ ընտրվի եւ պաշտոնավարի։ Բարեկամներով ամբողջ չեմ, որ ասում եմ, ցեղի տակո գլուխով, գլխով ճնշումների տակ են հայտնում։ Հիմա ինչի՞ մենք պետք է այդ մարդկանց պատասխան առնենք։ Սա է մեր քաղաքական մշակույթը ցավոք։ Մեզ ինչ էին ասում, մեզ ասում էին, որ Հայաստանում այնպիսի մի ժողովրդավարություն է, որ որևէ ավտորիտար երկիր տենց էր, շատ մոտարապես թեզը, չի համարձակվի հարձակվել Հայաստանի վրա։ Եվ ժողովրդավարությունը դիտվում էր որպես անվտանգության մի լուրջ կոմպոնենտ։ Հիմա ոչ ժողովրդավարություն ունենք, ոչ էլ անվտանգություն ունենք, արդյունքը սա է։ Մեդիա հաբ, խնդրեմ, այնուհետև Փաստ ինֆո։ Երկրորդը չենք։ Հանի Գևորքյան, Մեդիա հաբ։ Պարոն նախագահ, մենք ճիշտ հասկացանք, եթե հարկ լինի, եթե հանրային կոնսոլիդացիայի համար, որպեսզի ընդդիմությունը հասնի դրան, հարկ լինի, որ դուք հեռանաք պայքարից, պայքարի առաջնագծից, ապա դուք պատրաստ եք դա անել, նախագաները այդ մասով նախկին քննարկում ունեցել են, թե ոչ, եւ եկեղեցու հետ կապված, արդյոք այս ժամանակահատվածում եկեղեցին կարող է առաջնորդել եւ հասնել լայն կոնսոլիդացիայի? Ես հիշում եմ, որ ժամանակին առաջարկում էիք, որպեսի նախագահի թեկնածուն էլ լիներ եկեղեցու ներկայացուցիչ։ Շնորհակալ եմ։ Առաջի հարցը միատել ինձ, սլավ մանջելա։ Լայն կոնսոլիդացիայի համար անհրաժեշտ լինի, որպեսի դուք հեռանաք պայքարի առաջնագծից, առաջնորդությունից, ապա կհեռանաք, եւ արդյոք երկրորդ նախագահ Սերժ Սարգսյանի հետ այդ հարցը քննարկել եք, նախագաները պատրաստ են հեռանալ պայքարի առաջնագծից, ընդդիմության առաջնորդությունից, եթե այդ արդյունքում հնարավոր լինի հասնել լայն կոնսոլիդացիայի? Բա դուք կասկացում եք դրան։ Այսօր ես առնվազն մի երեք անկյան տակ ուղղակի այդ միտքը արտահայտեցի։ Վաղը, եթե ինչ-որ մեկը կարողանա հավաքել շատ ավելի մեծ զանգված, քան դա մենք ենք անում, ուղղակի պետք է ընդունենք, որ կա այն անձը, որը կարող է այդ հանրային կոնսոլիդացիան ապահովել, եւ մենք իրավունք չունենք դրան խանգարել։ Հակառակը մենք պետք է օգնենք։ Այստեղ իշխանություն ինքնանպատակ չի։ Գիտեք, ես նաև մի բան ասեմ, ես շատ ավելի թեթև կսկսեմ շնչել, եթե մեկը հայտնի, որը կարողանա դա այդպիսի սպասելիքներ առաջացնել մեր հանրության մոտ, այդպիսի մոբիլիզացիա ապահովել, դե սա ին վրա հսկայական մեծ պատասխանատվություն է։ Ես շատերը դեզանից մախենում են, ասում են, որ հենց այս խնդիրը, որ վախը չի թողնում, որպեսզի ձեր շուրջ կոնսոլիդացիան լինի, ի՞նչ։ Մենակ մերոնք չեն վախենում։ Մենակ մերոնք չեն վախենում, չգիտեմ։ Ինչ ասեմ, ես արդեն կմտնեմ ուրիշ դաշտ։ Հաջորդ հարցը եկեղեցի։ Նայեք, իմ մոտեցումը ստեղ հետևյալն է։ Ամենայնիվս յուրաքանչյուր հայի մոտ կա ընկալում, որ մենք դարեր շարունակ պետականություն չենք ունեցել եւ այդ պետականության ֆունկցիան մասնակի կատարել է եկեղեցին։ Ճիշտ է, այսինքն ընկալում բոլորիս մոտ կա եւ պատմությունն է այդպիսին մեր։ Հիմա բոլորը ասում են, որ մեր պետականությունը վտանգված է։
Հիմա մենք հետ գնանք այն վիճակին, երբ պետությունը եկեղեցին պետք է սկսի իր դարերի ընթացքում իրականացվող առաքելությունը անել, հայապահպանության գործը անել։ Հիմա եկեղեցուն առաջարկում ենք այսպես կանխարգելիչ քայլեր ձեռնարկել, որոշակի դերակատարություն ստանձնել այս գործընթացներում։ Եվ սա ընդհանրապես քաղաքականության հետ կապ չունի, մենք սա ես չեմ համարի երբեք քաղաքականության մեջ ներգրավումը եկեղեցու։ Սա իսկապես հայրենիքի փրկության ինչ-որ քայլ կլինի և կլինի այս ավելի շատ կանխարգելիչ մեր պետականությունը փրկելու համար։ Սա է կոնցեպտ։ Սա իմ տեսակետն է, ես այս տեսակետը չեմ քննարկել նույնիսկ եկեղեցականների հետ, ուղղակի տեսակետը, որը միգուցե այսօր սկի չի ասի, եթե այդ հարցը ձեր կողմից չհնչեր։ Past info, այնուհետև հրապարակ։ Կանգնեք, որ նկարենալի, հասկացվի ձեր հարցը։ Պարոն նախագահ, իր վերջին հարցազրույցի ժամանակ առաջին նախագահ ասեց, որ տարածաշրջանում խաղաղություն հաստատելու համար պետք է նոր պայմանագրեր կնքվեն ոչ միայն Ադրբեջանի, այլ Թուրքիայի հետ։ Ուզում եի հասկանալ ձեր տեսակետ, ինչ եք կարծում, արդյոք ցանկացած նոր պայմանագրի ստորագրումը Ադրբեջանի կամ Թուրքիայի հետ կարող է երաշխավորել մեր տարածաշրջանում խաղաղություն գոնե տևական ժամանակ, ու հաշվի առնելով այս հարցազրույցի ընթացքում ինչ-որ թեզեր արծ դուք ինքներդ նպատակահարմար համարում եք այս ձևաչափով հանդիպումները, նկատի ունեմ նախագահների եւ ՎՀՓ-ի այս մասին։ Նայեք։ Ինչ է պահանջում Ադրբեջանը, ինչ է պահանջում Թուրքիան։ Ադրբեջանը պահանջում է ընդհանրապես հրաժարվել Ղարաբաղից եւ տրամադրել միջանցք, որը կկապի Ադրբեջանը Նախճեվանի հետ։ Հիմա գրեթե նույնն է Թուրքիա։ Թուրքիան ինչ ասում, ասում է, դուք միջև չկարգավորեք ձեր հարցերը Ադրբեջանի հետ, մեր հարաբերությունները չեն կարող լիարժեք զարգանալ։ Հիմա ըստ էության նույն պահանջներն, այդ պահանջները ձևակերպվել են Բաքվում։ Եվ հիմնականում այդ պահանջները ընդունվել է Հայաստանի կողմից։ Հիմա եթե սա կապիտուլացիա է, դուք ենթադրում եք, որ այդ կապիտուլացիան կերաշխավորի մեր անվտանգությունը, ես չեմ համարում։ Ես չեմ համարում, որ սա հարատև խաղաղության հիմք կարող է հանդիսանալ։ Ճիշտ հակառակը, սա միայն ախորժակ է բացելու։ Եվ հատկապես աշխարհը այսօր այնպիսինն է, որ այս տուրբուլենտություն այնպիսինն է, որ հույս կապել ինչ-որ կենտրոնների հետ, այդ կենտրոնների խոստումների հետ բավական դժվար է։ Եվ սա այն դեպքը չի, երբ մենք պետք է սենք լաց լինել և մեղադրել այդ կենտրոններին, թե ինչի այս կամ այն պարտավորությունը չեն անում։ Այդպես չի։ Իրավիճակը այդպիսինն է, ուղղակի պետք է ստապ գնահատել այդ իրավիճակը և կրկնեմ, մաքսիմալ ձևով մոբիլիզացնել մեր սեփական ուժերը։ Եվ ի դեպ, այդ դեպքում, եթե դու քեզանից բան ես ներկայացնում, անմիջապես քո դաշնակիցները սկսում են քեզ մեկ այլ ձևով վերաբերվել, ավելի մեծ հարգանքով և ավելի մեծ պարտավորության զգացումով, թե ինչպես պետք է իրեն կատարեն իրենց պարտավորությունները քո նկատմամբ։ Հիմա դու քեզ չես հարգում, հետո ասում ես՝ եկեք սաղ ինձ փրկեք, ինձ հարգեք, եթե չի նա։ Ինչ վերաբերում է կարիդորին, նայեք, այդ միջանցքի վերաբերալ, ասենց հապկի համար, օրինակ Ղազախստանի, կենտրոնական Ասիայի երկրների համար, մի հատ ասեմ, ինչ պետք է ենք այդ կարիդորի համար, ինչ-որ մտահոգը, այդ միջանցքը իրենց էլ է պետք այդ միջանցքը, հիմա մենք սպասում ենք, որ այդ պետությունները մի քայլի դեմ պետք է ինչ-որ ուժ կիրառեն կամ մասնակցեն ինչ-որ կոնֆլիկտի
ռազմական մի բանի համար, որ իրեն շայրին է բխում, իրեն շայրից էլ է բխում, դա չի լինում այդպիսի բան։ Եվ Ռուսաստանի համար այդ միջանցքը սենց բոլոր հարցերի մեջ 100-երորդ հարցն է։ Մեզ համար է դա կարևոր, մեզ համար և մեր հարևանի համար, Իրանի համար։ Հիմա մենք ճիշտ գնահատենք այդ իրավիճակը և այդ ճիշտ գնահատումից իրենց մեր գործընկերների մոտիվացիան ճիշտ հասկանալուց հետո մենք իրենց առջև պահանջներ դնենք։ Հակառակ դեպքում այդ պահանջը օդում կախված պահանջ է, մնալու ավելի շատ միգուցե արդարանալու ներսում, թե հիշում եք, որ ասում են, թե ինչի հապ չենք դիմել, հետո երկար բացատրություններ գնում, թե երկրորդ կետով, թե չորրորդ կետով, կապ չունի ինչ կետով, բոլոր կետերով դիմեք։ Հապկա այստեղ, բացի այսպես գալ, իմ վիճակին նայել, շատ զգուշ ինչ-որ մի հայտարություն անել, ուրիշ բան չի անելու։ Կրկնում եմ, բոլոր կետերով դուք դիմեք, մեկա չի անելու։ Դա չի նշանակում, որ հապկը պետք է դուրս գալ հապկից, դա մի ուրիշ խնդիր է ստեղծելու, եթե փորձես նման հարցադրումներով այսօր հանդես գալ։ Դու քեզ դրանով միայն վնաս ես հասցնելու, ուրեմն այո, պետք է մնալ հապկում, օգտվել այն դիապազոնից, որից կարող ես օգտվել այս վիճակում։ Գործընկերներ, խնդրում եմ մեկական հարց, դեռ ժամանակ ունենք, դուք էլ հնարավորություն, Վահե Մակարյան, այնուհետև Երկիր Մեդիա, հրապարակ Օրաթերթ։ Շնորհակալություն, Վահե Մակարյան, հրապարակ Օրաթերթ։ Պարոն Քոչարյան, դուք խոսեցիք կոնսոլիդացիայից, սակայն ուզում եմ նկատել, որ շատերն են փաստում եւ նկատում, որ ընդդիմությունը իր ներսում նախ կոնսոլիդացիա չունի, եւ խոսքը վերաբերում է հատկապես ձեզ եւ Սերժ Սարգսյանին եւ ձեր երկուսի թիմակիցներին, նկատում է ականայդ լարվածություն երկու լիդերների միջև, նաեւ նրանց թիմակիցների միջև, մասնավորապես օրինակ դուք դիմադրության շարժման օրերին այդպես էլ երկու նախագաներով միասնաբար հանդես չեկաք, մեկ հարթակում իրար հետ չկանգնեցիք, կոչ չարեցիք միանալ, և բացի այդ պարբերաբար Facebook-ում օրինակ նկատելի են, թե ինչ փոխհրաձգություն է ձեր երկու թիմակիցների միջև, ժամանակ առ ժամանակ ձեր և նրանց թիմակիցները մեղադրում են, որ թե ով բերես Նիկոլ Փաշինյանին, ով պահես Նիկոլ Փաշինյանին, ով է ամրապնդում նրա դիրքերը մինչ այս պահը։ Հիմա հարցս հետևյալն է, արդյոք չեք ուզում փոխել ձեր մարտավարությունը ընդհանուր ընդդիմությանը վերաբերում, այդ թվում ձեզ, փոխել գործելավոճը, վերջապես եթե դուք չեք հեռանում ասպարեզից, ապա միասնաբար հանդես գալ ու նաև ինչու ոչ առաջարկել մեկ միասնական լիդեր, թե կուտա չլինի վարչապետի թեկնածու, որպեսի մարդիկ էլ իմանան ի վերջո ում հետևից են գնում կամ գնում են, թե չեն գնում։ Շնորհակալություն։ Ամենից երևի շատ քննարկվող նաև Facebook-յան տիրույթում քննարկվող հարցն է։ Դուք իրոք մտածում եք, թե հնարավոր է տարբեր քաղաքական միավորներ սենց միավորել այնպես, որ ներքին ինչ-որ տեղ սենց հակասություններ ընդհանրապես չլինի, Սովորական հնար բան։ Անհնար բան է։ Դա չի նշանակում, որ հնարավոր չի միավորվել։ Եվ դիմադրության շարժման ժամանակ, այո, միասին ձեր ձեռքի տված աշխատել են տարբեր կուսակցություններ։ Դա չի նշանակում, որ իրենց մեջ որոշակի տարաձայնություններ իսպար բացակայում են։ Այդպես չի լինում։ Համոզված եմ, նույն իշխանական այսպես կամ իշխանության հետ առնչվող տարբեր քաղաքական ուժեր ևս ունեն տարբերություններ։ Միգուցե ուղղակի ավելի քիչ է դուրս գալիս այսպես նեղ շրջանակից այդ տարաձայնությունները, բայց կան, և մամուլում բազմաթիվ նման օրինակներ կան, և մտածել, որ սենց բոլորին հնարավոր է սենց կաղնեցնել Սմիռնաստոիկայով, սենց Սնապերով, Տարով, Ռաշիտայից, այդ բանակի բանով չի լինել։ Ուղղակի պետք է հասկանալ, որ այն, ինչ պահանջներ դուք դնում եք, դա իրականացող պահանջ չի, բայց այո, հիմնական նպատակի համար, այո, հնարավոր է միասին լինել, այո, հնարավոր է պայքարել։ Հիմա կոնկրետ դուք ասում եք, ես եւ երրորդ նախագահն ինչի միասին մեկ հարթակում չեք կանգնել։ Որ միանգամից էլի հին, նոր,
Արաբաղցի, Հայաստանցի թեման մեջտեղ բերենք, ինչի համար։ Վերջում մենք գիտենք, որ այդ թեման ամենից խոցելի թեմաններից է եղել մեր դեմողված, ընդդիմության դեմողված։ Այնպես է ստացվել, որ այո, երկրորդ և երրորդ նախագահ Ղարաբաղցի են։ Այնպես է ստացվել, որ մենք բանակի ձևավորման հիմքում էին կանգնած։ Այո, մեր հետ կապված է նաև Ղարաբաղի առաջի պատերազմի հաղթանակները մեր անունների հետ։ Հիմա մի կողմից մարդկանց վախեցնում են նոր պատերազմով, վախեցնում են Ղարաբաղով, հին ու նոր պես բաժանող թեզն են կիրառում, հիմա դուք առաջարկում ենք, որ մենք այդ թեզի կիրառման համար պատկեր տանք, դե հիմա մի հարցա դու այդ պատկերը, գոնե դու այդ պատկերի ձևավորման չես մասնակցում։ Նաև այո, պատճառներից մեկը սա է։ Հետո գիտեք, ամեն մի բանի ժամանակ վերջը դու մտածում ես մի այսպես շարժումների ժամանակ, որ այո, մի գուցե ձևավորվեն նաև ավելի երիտասարդ այնպիսի առաջնորդներ, որոնք ինչ-որտեղ կարող են ձեզ նաև փոխարինել։ Հիմա ինչ ասեմ, սա է, ես միայն ուրախ կլինեմ, դուք մի արտահայտություն օգտագործեցիք, դուք ասպարեզից չեք գնա։ Ասպարեզը սենց ընդհանրապես բնությունից, թե քաղաքականությունից, հիմա ինչ անենք, մենք հիմա կանք, ես կամ, ես գոյություն ունեմ, հիմա դատավոր Դանիբեկյանը ինձ թույլ չտալիս, որ ես Հայաստանից բացակայ եմ։ Հիմա ես լինելու մեջ, ես ինչ մեղք ունեմ, հասկանում եք, հիմա այստեղ եմ, և ենքան ժամանակ, ինչքան ես շնչեմ, ապրեմ, Հայաստանում լինեմ, այդ թեման լինելու է։ Վահե ջան, հարցազրույց չի, ասուլիս է։ Դուք ինձ հասկանում եք, այսպես է լինելու, ինձ օրինակ, ինձ հարցն չեց, ասի, ինչ է ինձ ձեզանից վախենում, ինչ անեմ ես, գնամ մի պլաստիկ վիրահատություն անեմ, որ ինձանից չվախենան։ Սաց գիտեք, իմաստությունը մի հետարքիր ձևակերպում, մի գուցե փորձեմ այստեղ տալ, իմաստությունը երևի նա, երբ ամեն ինչ դու հասկանում ես, բայց դա քո տրամադրությունը չի կցում էլ, հիմա սա է։ Անցանք հաջորդ հարցին, եթե դեմ չեք, պարոն նախագահ, երկիր մեդիա, այնուհետև հանրային հեռուստաընկերություն, քաղաքական հարցերի վերաբերյալ այս իշխանապողություն և այլևալ այդ հարցերում որևէ խնդիր չունեմ ես։ Չենք հավաքում, ամեն օր իրար չենք խոսում, սենց քեֆ որակություն, հարսանիք կնում, թաղում, բան չենք գնում, հա, բայց այս է վիճակը։ Մի փնտրեք ինչ-որ մի բան, որը կամ չկա, կամ այն չափին չի, ինչ ուզում եք տեսնելը։ Խնդրեմ, երկիր մեդիա, այնուհետև հանրային հեռուստաընկերություն և Պոլիտիկ ԵՄ այս կողմից։ Բոլորիդ հնարավորություն կտամ, գործընկերներ ջան, բոլորի ձեռքերը տեսել եմ։ Շնորհակալություն, երկիր մեդիա, Անահիտ Հովանիսյան։ Պարոն Քոչյան, մի փոքր ճշտում ու անցնեմ բուն հարցին նախագահների հանդիպման հետ կապված, ելնելով այն հայտարարությունից, որ պայմանավորվել եք հետագայում նույնպես հանդիպել այն ու ամենայնիվ, կարող ենք ենթադրել, որ կան որոշակի հարցեր, որոնց շուրջ դուք ունեք ընդհանուր հայտարար։ Նույնիսկ եթե բովանդակությունը չգաղտնազերծեք, մենք նման ենթադրություն կարող ենք անել, թե ոչ։ Եվ երկրորդ հարցը, սա ըստեյության հնչեց, բայց եթե չեմ սխալվում, դուք հարցի առաջին մասին ավելի խորը պատասխանեցիք, ասացիք, որ դեռևս ընդդիմությանը չի հաջողվում այն հանրային ճնշումը ապահովել, որով հնարավոր կլինի հասնել իշխանապողության։ Ինչու չի հաջողվում, և այստեղ դուք ընդդիմության թերացումը տեսնում եք, թե ոչ։ Շնորհակալ եմ։ Կա արդյոք ընդհանուր կետեր։ Լիարժեք համաձայնության մենք եկել ենք իրավիճակի գնահատման հարցում։ Իրավիճակի գնահատման հարցում այո կա։ Իրավիճակից ելքեր պնտրելու հարցում ոչ։
Հիմա բավարար է սա թե ոչ, ես չգիտեմ։ Ենթադրում եմ, որ կլինի երկրորդ հանդիպումը, որտեղ վեհապարի հետ կապվեց, ես ասացի, որ ես պատրաստ եմ այդ հանդիպմանը, թե երբ կլինի, դժվարանում եմ ասել, տվյալ դեպքում այդ մոդերացիան, այդ հանդիպման կազմակերպելու պատասխանատվությունը վեհապարը վերցրել է իր վրա։ Հիմա դուք միլիոն դոլարանոց հարց եք տվել, ինչն է պատճառը, այսպես ասենք։ Չգիտեմ։ Ես կարծում եմ այդ պատճառը դուք երևի ինձանից ոչ ավելի քիչ ցավալով ենթադրությունների վրա հենված կարող եք ասել։ Եթե մենք ասենք հստակ 100%-ով իմանանք, թե պատճառը ինչն է, միգուցե մեր քայլերի մեջ ավելի նաև հաստիագրված քայլեր կձեռնարկենք հաղթահարելու համար։ Շատ է։ Ես տարբեր փորձագետների հետ խոսում եմ, նաև քաղ տեխնոլոգների հետ եմ փորձում խոսել, տարբեր մարդկանց հետ, և տեսնում եմ, որ ամեն մեկը իր աշխարհը հայացքից ելնելով, իր շփման մակերեսի տրամադրություններից ելնելով, տարբեր պատճառներ են բերում։ Պատճառներից մեկն էլ միգուցե նաև նա է, որ այ նախկին նախագահներ, հին ու նոր, թեկուզ մենք այդ հարթակին չենք էլ երևացել, այո, սա էլ է պատճառներից մեկը։ Վախը պատերազմը սկսելու մեր կերպարի հետ, իմ կերպարի հետ կապում են այսպես մարտնչող ինչ-որ մի բան, ոչ ճկուն, և մտածում են, որ իմ պարագայում կարող է նոր պատերազմ հրահարվի։ Չէ, այդպիսի բաներ կա, այդպիսի մտավախություն կա։ Հիմա մարդիկ մոռացել են, որ իմ նախագահության 10 տարվա ընթացքում մենք տվել ենք ամենից քիչ զոհեր, ամենից հանգիստ վիճակն ենք մենք ունեցել շփման գծի վրա, և ամենից շատ հանդիպումներ և շփումներ ենք ունեցել Ադրբեջանի հետ։ Եթե մոռացել եք, այն ժամանակ պատվիրակություններ էին գալիս Հայաստան, օրինակ նույն ԱՊՀ-ի շրջանակներում նախարարներ էին գալիս Ադրբեջանի, մերոնք էին գնում Ադրբեջան, վարագրողական խմբեր էին գալիս, որոնց ես ընդունում էի, որոնց մենք ուղարկում էին Ղարաբաղ, իրենք Ղարաբաղում էին նաև շփվում մարդկանց հետ։ Այս ամենը ես ենթադրում եմ, որ մոռացել են։ Ես այն ժամանակ բազմաթիվ անգամ ընդունել եմ պատվիրակություններ ԱՊՀ-ի, որի կազմում եղել են Ադրբեջանի նախարարներ, կրթության նախարարը, ես հիշում եմ, ոստիկանապետ իրենց մոտ ներքին գործերի նախարարը, եթե չեմ սխալվում, մի շարք այդպեսի, եղել է սա։ Հիմա սա մոռացել են, և միայն այսպես պատերազմ հաղթած նախագահի կերպարն է այսօր ավելի բյուրեղացել մարդկանց պատկերացումների մեջ։ Հիմա լավ է սա, թե լավ չի։ Ես կարծում եմ, այն միջավայրը, որը ստեղծվեց անվտանգության տեսանկյունից, միգուցե դա բերեց նրան, որ բյուրեղացել է այդ պատկերը։ Բայց իրականում մարդիկ մոռանում են, թե ինչ կարգի ինտենսիվ բանակցություններ և ինչ կարգի շփումներ մենք ունեցել ենք Ադրբեջանի հետ 98-2008 թվականների ընթացքում։ Խնդրեմ, Հանրային հեռուստաընկերություն, այնուհետև այս կողմից Պոլիտիկայը։ Պարոն նախագահ, դուք ասացիք, որ ավելի հավանական եք համարում մասնակի իշխանափոխությունը, որը տեղի է ունենում խորհրդարանում։ Այս դեպքում, երբ ձեր քաղաքական ուժը խորհրդան չի վերադառնում, նիստերին չեն մասնակցում, իսկ վերջին շրջանում փորձեր արվում, այո, ստորագրություններ հավաքել, որպեսզի անվստահության գործընթաց սկսվի վարչապետի նկատմամբ, բավարար ստորագրություններ չհավաքվեց, այս ամենը համադրելով, պարոն Քոչարյան, ինչպես եք համարում հավանական մասնակի իշխանափոխությունը, այն էլ խորհրդարանական ճանապարհով։ Նայեք, ես
ուղղակի ասել եմ, թե ինչ կարգի իշխանապողություն կարող է լինել։ Եվ իմ գնահատականով, այսպես, մասնակի բնութագրում ստացած տարբերակը, սենց ասեմ, ավելի թեթև տարբերակ։ Հիմա ես չեմ կարող ասել, որ ինք ավելի թեթև, մի գուցե բարը ճիշտ չեմ օգտագործել, ինք ավելի թեթև տարբերակը, մի գուցե հավանականություն բարը ավելի սխալն օգտագործել, բայց ընդդիմության խորհրդարան գնալ չգնալը դրա հետ կապ չունի։ Նույնիսկ այդ տարբերակը կաշխատի միայն մեծ հանրային ճնշման պարագայում։ Միայն, ուղղակի այդ հանրային ճնշման հսկայական շատ ուժգին պարագայում կարող է լինել նաև առաջի տարբերակ։ Բայց ես չեմ հավատում, որ խորհրդարան գնալ չգնալով ինչ-որ ազդեցություն ենք ունենում նման կարգավորման, նման կարգի իշխանապողության վրա, երկե ոչ։ Միայն հանրային մեծ ճնշումը պետք, երկու տարբերակների համար էլ, այսպես ձևակերպել։ Հետո գիտեք, մարդկանց մոտ թվում է, թե մեկ-մեկ լսում ես բացատրություններ, ուղղակի զարմանում ես, թե այս վիճակը մարդիկ ինչու են այսպես գնահատում։ Ինձ համար սենց առաջ ընդունված է, գիտեք, միջև ինտերնետը ընդունված էր, որ տգիտության աստիճանը կապված ինֆորմացիայի պակասի հետ։ Հիմա ոնց որ ավել ցուկը միգուցե ավելի վատ ազդեցություն է թողում, այսպես ասենք, այդ ընկալումների վրա։ Ինչ ասես չեն գրում, ով ինչ ասես չի գրում, և ուղղակի մարդիկ շփոթվում են այդ ֆեյքերի, այդ կարծիքների բազմազանության, շատ դեպքերում նաև անհետետության այդ ամբողջ դաշտը։ Խնդրեմ, պոլիտիկ, այնուհետև ժողովուրդ օրաթերթ, հետո կենտրոն հեռուստաընկերություն։ Պոլիտիկյան Բորիս Մուրադի, պարոն նախագահ, ձեր հասցեին մեղադրանքներ են հնչում, որ դուք սպասում եք միջև, քանի դեռ Նիկոլ Փաշինյանը վերջնական այդ տապալման թուղթը չի ստորագրել, և կստորագրի, և իշխանությունը կընկնի, նոր դուք կվերցնեք, կփորձեք վերցնել իշխանությունը, սրա մասին անգամ իշխանության քարոզչական մեքենան է խոսում, և երկրորդ հարցը, եթե թույլ կտաք, դուք քան որ խոսեք մասնակի իշխանապողության մասին, և ասեք, որ այդ տեխնատուն պետք է ընկալելի լինի և իշխանության համար, և ձեզ համար, ընդդիմության համար, և անուն չտվեցիք, բայց ես առիթից կօգտվեմ, անուն կտամ, և կարծեք կփորձեմ ստանալ։ Օրինակ, ինչ եք կարծում, հնարավոր է այդ տեխնատուն լինի Նիկոլ Փաշինյանի ժամանակին ամենավստահելի արձպետը և ձեր գործընկեր Դաշնքի վարչապետը, վարչապետի տեխնատուն։ Խոսքը Արթուր Վանեցյանի մասին է։ Առաջի հարց, հա՞։ Բորիս, ես նույնիսկ չգիտեմ առաջի հարցին ոնց պատասխանեմ։ Այդ նույն թեզն է գալիս, քանի դուք կաք, քանի ես կամ, իմ մասին դա մտածելու է։ Ասում է, սպասում է, լավ, չեմ սպասում, ինչ անեմ։ Հասկանում եք, հիմա ես գիտեմ, որ անընդհատ դա փորձելու են գրել։ Ուրեմն իրենք այնպես անեն, որ իրենց կայացրած որոշումները որևէ ընդվզում, նման կարգի ընդվզում Հայաստանում տեղի չունենա։ Ընդրեմ, սրա լուծումը շատ պարզ լուծում այդ իրենց աչկերով, միգուցե ավելի և ականջներով, ավելի տեսանելի և ավելի ընկալելի մոտեցում է լինելու։ Ես իրականում ձեր հարցին պատասխանը չունեմ, որովհետև իրականում այդպես չի։ Եթե դա լիներ այդպես, ես չէի մասնակցի 21 թվականի խորհրդարանական ընտրություններին։ Չէի մասնակցի։ Չէին կսպասեմ, կասեմ, ես ասա ամեն ինչ ավերվի, հետո այդ
averacneri vara gam ies darnam varshapet. Ies masnacel am ait intrusioneri. Iev duc teselec carozarshavi intensivutuna. Masnacel am an monatsor porceleng hasnel ajobutsan. Chistas. Հիմա այդքան մոռանալ դիմադրության շարժումը, այդ երկու ամիսը փողոցներում, հնդիմության պատգամավորական ամբողջ կազմը ուղղակի տուն չէր գնում գրեթե։ Եվ դա մոռանալ եւ ասել, որ սպասում են, որ ամեն ինչ փլվի հետոգան իշխանության, ուղղակի արդար չի, ազնիվ չի։ Իսկապես ազնիվ չի։ Միգուցե դա հետ եմ գալիս այդ իմ Վերջի պատասխանին, այդ վերջին նախադասությանը, որ մեր միջև ինտերնետը ինֆորմացիայի պակասությունը համարվում մեր տգիտության բաների պատճառ, փոխվել է, շատ են խառնում տարբեր տեղերից, այսքան, չէ, իսկապես արդար չէ դա։ Ժողովուրդ, երկրորդ հարցը հիշեցրեք ես։ Ոնց որ միած ուրջել պիտի խմեմ արդեն։ Բայց այդ հարցը Եվ ասում եք պետք է տեխնատոն ընկալելի լինի եւ իշխանության համար, եթե նման սցենա լինի։ Հա, չէ, ես նո քանի որ ազնվորված հարց է, մենք այդ հարցը չենք քննարկել։ Չէ, չեմ ասում քննարկել եք, ուղղակի հենց քան որ այստեղ ասացիք միտք առաջացավ հարցը։ Կարծեք թե Որևէ անուն ես չեմ տալու, որևէ անուն, գիտակցելով, որ առաջինը, եթե քննարկված չի, դա կլինի իմ անձնական կարծիքը, երկրորդը որևէ անուն չեմ տալու, որովհետև ում անուն տաս, հարվածի տակ ես դնել։ Հասնենք հաջորդ հարցին, ժողովուրդ Օրաթերթ։ Ժողովուրդ Օրաթերթ, Սևակ Վարդումյան, պարոն Քոչարյան, դուք արձանագրում եք, ինչ որտեղ զարմանում եք, որ հասարակությունը, մարդիկ մեծ ակնկալիքներ ունեն Հայաստանի Արցախի նախագահների եւ Վեհապարի հետ հանդիպումից, բայց եկեք ընդունենք, որ այդ սպասելիքները, հույսերը արդարացված են, որովհետեւ հատկապես սեպտեմբերի 10-ից սկսած մարդիկ անհանգստության մեջ են ապրում, Երևանում նույնիսկ մարդիկ գործադրի այսպես դրդմամբ կամ հորդորով իրենց նկուղներն են կարգի բերում, էլ չասած, որ իմ ծանոթներից մեկը անգամ արձանագրեց, որ հագուստով է գիշերանգողին մտնում, որ ինչ-որ բան լինի, իմանա գլխի ճարը ինչպես տեսնի։ Եվ այս պարագայում մարդկանց ցասումը, ակնկալիքները, կարծում եմ, որ բավական տեղին է, եւ այս համատեքստում էլ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարում է, որ եթե կես ամիս էլ ուշացնենք, կես ամիս անց գուցե այս կես տարի ներողություն, գուցե այս իրավիճակն էլ առհասարակ չունենանք, պետականության եւ պետության հարց ունենանք։ Դուք նաեւ արձանագրում եք, որ իշխանությունները պետք է լուծումներ առաջարկեն։ Այս պահին գոնե իշխանությունների կողմից օրհասական այս պահի համար չկան լուծումներ։ Ասում եք կոնսոլիդացիա, բայց ձեր խոսքից կարելի է ենթադրել, որ կոնսոլիդացիան միայն անձի փոփոխության հարցն է։ Հիմա հարցի երկու ենթատեքստերը։ Նախ ժամկետների մասով, արդյոք չենք հապաղում եւ դուք կիսում եք տեսակետը, որ կես տարի հետո գուցե ոչինչ անել հնարավոր չլինի, եւ երկրորդը, միայն անձի փոփոխությամբ կոնսոլիդացիան, այսինքն եթե միայն լինի անձի փոփոխությամբ, արդյոք հնարավոր է ինչ որ բան փոխել, եւ նորից հղում անեմ Տեր Պետրոսյանին, ասում է, ով էլ լինի, գնալու է ցավոտ այդ լուծմանը։ Եւ ռեպլիկի կարգով, նախորդ տարի 2021 թվականին Ռուսաստանի դաշնության քանի հարց։ Չկա, ընդամենը մի հարց էր, երկու ենթատեքստով եւ ռեպլիկ։ Եվ շատ երկար։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը խորհրդանական արտահերտ ընտրություններից հետո շնորհավորեց ձեր տարեդարձը ուղերձ ուղարկեց ինչու՞։ Շնորհակալ եմ, կանխավ։ Վերջինը լավ չհասկացա։ Պուտինը 2020-ի շնորհավորական ուղերձ չհղեց ձեր տարեդարձը։ Անկեղծ ասած չեմ էլ հիշում։ Ես երբեք ծնունդ չեմ անում։
Դուք որը այդտեղ լսած կա, որ ես օրինակ ինչ որ մինտեղ մի ռեստորան եմ կամ մինտեղ չեմ անում։ Երեխա ժամանակվանից ծունուն չէի սերում, մեծ սեղաններ, խարսանիքներ, չգիտեմ ինչեր, այդ մեծ ճաշկերույթներ երբեք չեմ սիրել։ Ու ճիշտ ասած այդ շնորհավորանքները բան չեմ, ալբոմի մեջ չեմ դնում, չեմ պահում, ասենց մի քիչ շատ առօրյա բան է, էլ ես անկեղծ ասած չեմ էլ հիշում, չեմ էլ հիշում։ Իսկ միջև էդ եղել է, ոնց որ միշտ էլ շնորհավոր են, միշտ էլ շնորհավոր ենք իրեն։ Իրար, հա՞։ Հա, զանգով եք ասում։ Չէ, գրավոր շնորհավորանքները ստացել եմ միշտ, ես չեմ հիշում, անկեղծ ասեմ, լավ, կարծում եմ սա այդքան կարևոր հարց չէ։ Ձեր մյուս հարցը իսկապես հարցերի շարքեր մեկը մեկից բխող, և հիմնականում կարակ վերջում այսպես բանը տակ, էլ էդ էսենցիան տակ, էդ բանը ինչ էր։ Կարճ հարցը, հարցը ինչի մասին ասելա։ Չենք ապահում, եթե միայն անձի փոփոխությունը, ուզենու է որ հասականը։ Բայց ո՞վ ասես թե միայն անձի փոփոխության մասին։ Նայեք, ոչ, ուշադիր չեք։ Ես ասում եմ հետևյալը, որ կոնսոլիդացիան ուղղակի բառացիորեն կրկնեմ, կոնսոլիդացիան կարող է լինել մեծ նպատակների հասնելու համար։ Եվ նույնիսկ անձի բան չեմ տվել, կարող հիմա ավելացնեմ։ Եվ այդ նպատակները կրող անձի կամ անձ խմբի շուրջ։ Բայց ես իմ ելույթի ժամանակ հենց նպատակի մասին եմ ասել, ուրեմն գաղափար կամ մեծ նպատակ, և կոնսոլիդացիան կարող լինել այդ նպատակի համար, նպատակին հասնելու համար։ Եվ ես ուղղակի հիշեցնեմ, կապիտուլացիան դա այն նպատակը չի, որը պահանջում է հանրային կոնսոլիդացիա։ Կապիտուլացիայի համար պետք է այդ պաշտոնյան, մի պաշտոնյայով դրա պատասխանատվությունը գրում, գնա ստորագրի, հեռանա, ճիշտ է դա։ Որտեղ կոնսոլիդացիայի կարիք չկա նման կարգի թղթեր ստորագրելու համար։ Կոնսոլիդացիան պետք է մեծ նպատակի համար։ Սա եմ ես ասել։ Հիմա դուք քանի օր սենց ասեմ, ես չեմ ուզում այկիդո անեմ եւ ձեր հարցին չպատասխանեմ, դուք վերաձևակերպեք ձեր հարցը։ Չեն կապահում կես տարի։ Հա, ժամանակը նույնիսկ իմ տպավորությամբ կես տարին էր ավելի շատ ավելի մեծ ժամկետը ասվել, քան իրականում վտանգները մեզ հուշում են։ Ես նույնիսկ այդ կես տարվա հետ կապված, ես այդտեղ համաձայն չեմ, ես կարծում եմ վտանգները շատ ավելի այդ ռիսկերը շատ ավելի շուտ կարող են աշխատել մեր դեմ։ Հիմա ուղղակի եւս սպասելիքները այդ ֆորմատից հասկանում եմ ինչի համար են ձևավորվել, բայց այդ սպասելիքները մի քիչ ասենց ասեմ չափազանցված են այն տեսանկյունից, որ պետք է սպասել ճգնաժամերի լուծումը իշխանություններից, սա արդեն ասել եմ ես այսօր, իսկապես ասել եմ, ես հասկանում եմ, որ երբ որ իշխանության այդ հույս չեն կապում ընդհանրապես, սկսում են փնտրել և ավելի մեծ սպասելիքներ կապել այլ ֆորմատների հետ կամ այլ անձերի հետ, սա ես ընդունում եմ, ճիշտ եք ասում։ Հիմա մենք կփորձենք այդ ֆորմատի շրջանակներում հնարավորինս անել, եթե գանք համաձայնության։ Բայց այս հարցի հասցեատերը իշխանությունն է, և հատկապես եթե իշխանությունը հանրային կոնսոլիդացիայի կարիք չունի, ուրեմն ուղղակի սա մնալու է մեր շրջանակներում քննարկվող ինչ-որ մի թեմա, որը կոնկրետ պրոդուկտ չի տալու։ Ես հույս ունեմ, որ այդպես չի լինելու, բայց ես ուզում եմ նաև մենք շատ սթափ կնատենք այս իրավիճակը և մեր սպասելիքները այդ ֆորմատից։ Խնդրեմ, Կենտրոն հեռուստաընկերություն, այնուհետև Երևան Թդեյ։ Կենտրոն հեռուստաընկերություն,
Շնորհակալություն Իզաբելլա Հովանիսյան։ Պարոն Քոչարյան, այս պահին էլ Ադրբեջանի զինված ուժերը շարունակում են մնալ Հայաստանի ինքնիշխան տարածքում, թեև Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի կողմից հասցեական կոչեր են հնչում, սակայն իրավիճակը չի փոխվում։ Ինչպես եք կարծում, այդ կոչերը կարող են ազդեցություն ունենալ, եթե ոչ, արդյոք գործում մեխանիզմներ կան հակառակորդին մեր երկրի տարածքից դուրս հանելու համար։ Եվ երկրորդ հարցը, այս իրավիճակում դիմադրություն շարժումը արդյոք շարունակելու նոր թափ է հաղորդվելու դիմադրության շարժմանը։ Շնորհակալություն։ Լավ։ Ես չեմ հավատում, որ որը հայտարությունները, որը մեկը մեր տարածքից դուրս եկան։ Նույնիսկ առաջի Ղարաբաղյան պատերազմի ժամանակ, երբ որ նախաձեռնությունը մեր ձեռքին էր, եւ այն ժամանակ, երբ ՄԱԿ-ը, այսպես ասենք, շատ ավելի ազդեցիկ կառույց էր, այդ հնչած հայտարությունները մեզ չի կանացրել։ Մեզ չի կանացրել։ Միջև չգործադրվի կոնկրետ, միջև կոնկրետ, այսպես ասենք, միջոցառումներ, գործողություններ չլինեն, չեն կանգնելու։ Իսկ այդ գործողությունները, եթե Հայաստանը չի անում, Հայաստանի դեպ ոչ մեկը չի անելու։ Հասկանում եք, ես ուղղակի մի փոքր անդրադարձ արել եմ մեր բանակի հետ կապված հարցերին և փորձեցի պարզաբանել, թե ինչու այս վիճակ։ Եվ ասացի, թե ինչն է ինձ մտահոգում և զարմացնում, իսկապես ինչի հետ բանակիցը չունենք։ Ինչու այս անգամ մենք չունեցանք կամավորների մի մեծ բանակ, այն իդեպ 44-օրյա պատերազմի ժամանակ սկզբնական օրերին մենք դա ունեցանք։ Իսկ չենք ունեցել մի պարզ պատճառով։ Օրինակ, ամենից ակտիվ պատերազմում մասնակցած Աշոտ Մինասյանը պատերազմից հետո այդ մեծ բանտում իր չափ առաջի գծում իր որդիների հետ ոչ ոք չի եղել։ Չէին փոխարինում, որտեղ մարդ չկար։ Հիմա այդ մարդ հետ եկավ այդ մեծ բանտում։ Դաշնակցության ջոկատներով վաշտերում մասնակցած երիտասարդների կեսի վրա քրեական գործեր կառուցած։ Եթե չեմ սխալվում, մարդիկ նույնիսկ միջև այսօր կալանքի տակ են, կարող սխալվեմ, եղել են կալանքի տակ։ Հիմա եթե դուք ուզում եք, որ հիմա մենք ինչ-որ ավելի մեծ բանակ ընկալենք, այս անգամ իդեպ զինվորը կռվեց։ Զինվորը կռվեց, բայց զինվորը մենակ թողեց։ Գիտեք, այսպեսի մի բան կա, գիտեք կույրը ինչ է անում առաջ հերթին, երբ իր տեսողությունը հետ է գալիս։ Դեն է շպրտում այն փայտը, որը իր օգնում էր իրեն քայլել։ Հիմա այս իշխանության կեցվածքը սա է։ Պատերազմի ժամանակ, այն մարդիկ, որոնք պետք է հերոսի կոչումներ ստանային, հայտնվել են բանտում։ Այն մարդիկ, ում պետք է պագոններից զրկել, հերոսի կոչումներ են ստացել։ Լավ, այդ աստիճանի։ Հիմա մեխանիզմը սա է, առաջ հերթին քո կոնսոլիդացիա, քո բանակը, և հենց քեզանից դու մի բան ներկայացրեցիր, քո հետ տարածաշրջանում հետաքրքրություն ունեցող երկրները սկսելու են բանակցել, սկսելու են քեզ օգնել։ Սա է մեխանիզմ, ես ուրիշ մեխանիզմ, ուղղակի չկա, ասենց, բաներ չորին ենք էլ։ Երևան Today, Live News, այնուհետև Factor։ Այս շարքում են մնացել, երկու հարց էլ ընդդեմ։ Շնորհակալություն։ Պարոն նախագահ, կարծիքներ կան, որ Նիկոլ Փաշինյանը չի հեռանում զուտ սեփական անվտանգությունից ելնելով։ Մենք տեսնում ենք, ինչքան է բարդացել վիճակը, անգամ երաբլուր կամ չի կարողանում գնալ, կամ գնում է մեծ դժվարությամբ։ Ինչ կարծիք ունեք, արդյոք դա է պատճառը, որ նա չի հեռանում, և արդյոք պետք է նրան տալ հեռանալուց հետո այդ անվտանգության երաշխիքները։ Սևակ, ես
իրականում այս դաշտը չեմ ուզում մտնել։ Ես չգիտեմ ինչն է, ասենք, չհեռանալու մոտիվը։ Կարող է միայն ենթադրություններ անել։ Եվ բազմաթիվ եւ Facebook-յան տիրույթում եւ տարբեր լրատվական միջոցներում այդ գնահատականները տալիս են։ Իսկապես չեմ ուզում այդ դաշտի մեջ մտնել, որովհետեւ չգիտեմ։ Հիմա ինչ վերաբերվում է գնալու պարագայում այդ հումանիտար միջանցք, դրա մասին առաջ անգամ չի, որ սենց խոսակցությունը բացվում է։ Եթե դա է այն գինը, որը պետք է տալ, այո, պետք է տալ։ Բայց չեմ կարծում, որ ես չեմ տեսնում նույնիսկ նշաններ, որ մարդիկ պատրաստ են աթոռից հրաժարվել։ Չեմ տեսնում այդ նշաններ։ Իրենց հոժար կամքով իրենք չեն գնալու։ Երկրի շահերը գնահատելով, ռիսկերը գնահատելով այդ քայլին չեն գնալու։ Գնալու են մեկ պարագայով՝ հսկայական հանրային ճնշում, որը պետք է լինի այսպես հեղափոխության, հեղափոխական փոփոխությունների եզրին գնալու համար։ Այսքան։ Խնդրեմ, լայվ նյուզ, այնուհետև ֆակտոր։ Տեր Պետրոսյանը չի ասել, որ ինք այն մարդն է, որը պատրաստ է ստորագրել, ինքը ասեց, որ ինք այն մարդն է, որը պատրաստ է կողնել, կաղնել ստորագրողի կողքին։ Ու չեմ կարծում, որ այստեղ ինչ-որ մեսիջ արի մոտքին կամ որևէ մեկին։ Լևոն Տեր Պետրոսյանի մոտ, այսպես ասենք, դա կար։ Ես ուղղակի հիշում եմ Քելբաջարի պատմությունը, ուղղակի ինքը այդպես է մտածում, եւ ես ընդունում եմ, որ ինքը այդպես է մտածում, եւ տվյալ դեպքում ես չեմ կարծում, որ մենք բոլորս ի վիճակ ենք այդ իր մտածելակերպը փոխել։ Ունենք այն, ինչ ունենք, բայց ես չեմ կարծում, որ դուք այդ հարցում ձեր, չեմ կարծում, որ դա այդպես խորը մեսիջներ են, եւ չեմ կարծում, որ սա ինչ-որ ազդեցություն ունենալու ուժը այն կենտրոնի կամ արևմուտքի մոտեցումների մեջ, գնահատականների մեջ այս իրավիճակը, չեմ կարծում։ Ֆակտոր TV, հասնենք հաջորդացի։ Կարող է, ես չեմ ճիշտ հասկացել ձեզ։ Հա, հիմա նայեք, մեր առաջի հանդիպումը, սենց ասեմ, մենք գրեթե այլ տարբերակներ չենք էլ քննարկել, որովհետև այդ տարբերակը արդեն սենց կանգնեցրեց այլ տարբերակների քննարկման նույնիսկ բան այս ցանկություն, օրինակ իմ մոտ, այդ հանդիպման ժամանակ։ Սենց ասեմ, ես նույնիսկ, լավ, մի փոքր բացեմ, ես ասել եմ, նու անիմաստ եմ տեսնում սենց շարունակությունը, բայց այնուամենայնիվ բոլորի մոտ կար ցանկություն, եւ ես հարգում եմ այդ ցանկությունը, որ այնուամենայնիվ մենք պետք է փորձենք եզրեր գտնել։ Եվ կփորձենք եզրեր գտնել։ Սպասելիքներս մեծ չեն, բայց նաեւ չեմ համարում, որ ցենց դուրը փակված եւ անիմաստ է տեսնել։ Եվ նաեւ ինքը ասաց, որ նո միգուցե ինքն էլ էր պատրաստ շարունակության, եւ ասաց միգուցե
դուք ինձ համոզեք, ես ձեզ համոզեմ, իմ տպավորությամբ այնուամենայնիվ պատրաստակամություն կար կոնստրուկտիվ քննարկել իրավիճակը եւ առաջարկել ինչ-որ լուծումներ։ Ֆակտոր, խնդրեմ։ Արփի Հակոբյան աշխատում է։ Պարոն Քոչարյան, դուք խոսեցիք հակառուսական տրամադրությունների արկայության մասին, սակայն ակնհայտ է, որ դրանք առաջ են մղվում ռուսական քարոշչամիջոցների կողմից։ Դուք չեք մտածում, որ պետք է տարբերակել հակառուսական այդ տրամադրությունները Կրեմլի քաղաքականության նկատմամբ դժգոհություններից, որովհետև մենք բազում հարցումներ ենք իրականացրել եւ մեր հասարակությունը ոչ թե չի սիրում կամ դեմ է, չի կարող անել չի կարողանում ռուս ժողովրդին, այլ հենց Կրեմլի քաղաքականությանն է դեմ, թե չէ նրան բացասական չեն վերաբերվում ոչ ռուս ժողովրդին, ոչ էլ առասարակ հասարակությանը, ռուս քաղաքացիներին։ Այդ ես մի բան գիտեմ հստակ, որ այդ տրենդը, որը փորձում են ձևավորել, մեզ լավ տեղ չի տանել։ Եվ իսկապես այնպիսի վիճակ է ստեղծվել, որ կան այս արգումենտներ հակառուսականությունը այստեղ առաջ քշելու համար։ Կան, որովհետև մեր ժողովրդի ակնկալիքը այնպիսին էր, որ մեր դաշնակիցը, մեր ռազմավարական գործընկեր պետությունը պետք էր միջամտեր։ Պարզ մարդիկ ավելի խորը չեն գնում դրա։ Հասկանում եմ, դրա համար իմ այսօրվա ելույթի մի զգալի մաս հենց դրան էր նվիրված։ Մենք պետք է ճիշտ գնահատենք Ռուսաստանի հնարավորությունների սահմանը այս վիճակում։ Հնարավորությունները ոչ միայն ֆիզիկապես, այլ հնարավորությունների սահմանը, այն սահմանը, որտեղ իրենք սկսում են հակասել իրենց ազգային շահերին։ Այդ ազգային շահերը մենք չենք ձևակերպել են, իրենք նաև Ադրբեջանին համարում են դաշնակցային պետություն Ռուսաստանի համար, և ըստ այդմ փորձում են կառուցել իրենց քաղաքականություն Ադրբեջանի հետ։ Եվ սա կատարվեց այն ժամանակ, երբ մենք այնքան թուլացանք, որտեղ մենք էինք այդ հնարանը տարածաշրջանում Ռուսաստանի համար, և մեր թուլանալու նաև պատճառով սկսեց մի պրոցես այս տարածաշրջանում ավելի ամրացնելու Ռուսաստանի ներկայությունը ու Ռուսաստանի շահերը։ Հասկանում եք, սա է վիճակը։ Համենայն դեպս ես հասկանում եմ, որ հնարավոր է այսօր այդ տրամադրությունները գեներացնել Հայաստանը։ Եվ դրա համար ասացի, որ այդ տրամադրությունների պուլտը ին տպավորություն, որ Ալիևի ձեռքին է։ Պատկերացրեք, ամիսը մեկ կամ երկու ամիսը մեկ ինչ-որ մի հարձակում, կորուստներ, և ամիսը մեկ Հայաստանի իշխանությունները դիմում են Ռուսաստանին, դիմում են ՀԱՊԿ-ին, և մի 5 անգամ այսպիսի մի սենց ալիքներ, և հակառուսականությունը Հայաստանում շատ լուրջ արմատներ է գցելու, ինչը մեզ լավ տեղ չի տանելու հաստատ։ Աշխարը փոխվելու է, շատ բան է փոխվելու, այնուամենայնիվ Ռուսաստանը մնալու է մեր ռազմավարական գործընկերը։ Խնդրեմ, դա չէ, գիտեք, հարցը, երբ որ ես ասում հակառուսականությունը, չեմ ասում, որ մենք ռուս ժողովրդի դեմ, տվյալ դեպքում խոսքը գնում է հենց պետության դեմ քարոզը։ Ինչ ուզում ես արա, այդ քարոզը որոշակի պրոյեկցիա է ունենում նաև վերաբերմունքը երկրի նկատմամբ ընդհանրապես։ Չես կարող երարից անջատել, չի լինի անջատել։ Խնդրեմ, Անի, ներկայացեք։ Թերթեյեմ, Անի Հակոբյան։ Պարոն Քոչարյան, առաջիկայում ինչ պլաններ ունի ռադիկալ ընդդիմությունը, որովհետև ըստ էության խորհրդարան չի գնում, փողոցային պայքար չկա, իսկ այն քաղաքացիները, ովքեր գնացել են եւ այսօր էլ պատրաստ են գնալ ընդդիմության հետևից, ստեղծված իրավիճակում սպասում են հստակ գործողությունների։ Ինչ սպասել առաջիկայում։ Խորհրդարանի բոյկոտը այնուամենայնիվ հիմա մասնակի բոյկոտ է, տեսնում եք, որ գոնե շենքը գնում են, և ինչ-որ որոշ խորհրդարանային գործիքակազմը ընդդիմության կողմից, խորհրդարանական ընդդիմության կողմից օգտագործվում է այսօր։
չեն մասնակցում նիստերի եւ բացատրությունը տրվել է նաեւ ինչի համար։ Հիմա փորձում ենք մշակել մի աշխատանքը գնում, թե ինչ կարող ենք անել, որ անդիմադիր շարժման այսպես նոր աճի կետերը գտնենք։ Դեռ վերջնականացված չի այդ ծրագիրը։ Սա հասկանում եմ, որ հիմա կարող է հարց հետևել, հետևյալ կերպ արձագանքենք, ժամանակ չունենք, ժամանակը սուղ է, այո կա, բայց նաև մենք չենք ուզում եվս մի ալիք սկսել, որը կհիաստապեցնի մեր ժողովրդին։ Եթե պետք է դեմոկրատության շարժման ծավալով ամեն ինչ լինի, մենք գիտակցում ենք, որ այդ ծավալը բավարար չէ, ուրեմն կամ պետք է նոր ուժեր, նոր մարդիկ ներգրավենք այս պրոցեսի մեջ, կամ պետք է չաներ քայլեր, որոնք ի սկզբանե դատապարտված են լինելու անհաջողությա։ Իրականում ես չեմ համարում դիմադրության շարժումը անհաջողություն, որովհետև այդ շարժումը չի սկսվել ի դեպ իշխանապողության թեզերով, ուղղակի ես ձեզ հիշեցնեմ, չի սկսել իշխանապողության թեզերով, սկսվեց այն ժամանակ նշաձողը իջեցնելու թեզը խորհրդարանում վարչապետի հնչեցնելուց հետո, եւ ես համոզված եմ եւ նաեւ գիտեմ, որ այդ թղթերը ստորագրված կլինեին արդեն, եթե չլիներ դիմադրության այդ շարժում։ Այս նպատակը դա էր, ընթացքում ուղղակի զանգվածի էներգետիկան այդ շարժման, զանգվածի տրամադրությունները բերեց նաեւ այդ կարգախոսների, բայց իրականում սկիզբը սկսվել է այլ կարգախոսներով այդ շարժման։ Այդ պատճառով ես չեմ համարում, որ մենք այնպիսի մի նշաձող ենք մեզ համար դերել, որ ինչ ենք ասել, ոչ, հենց ինչի համար սկսել ենք, այդ նպատակին մենք կարելի ասել, ասել ենք, այս սկզբնական դրված մեր նպատակին։ Հիմա պետք է այն վիճակն է, որ պետք է ուրիշ նպատակ դնել, եւ պետք է հասկանալ, որ մենք եթե ավելի ուժգին շարժում չկարողանանք ձևավորել, ապա չի ստացվելու։ Հենց այդ։ Արմենպրես, Արմենպրես, խնդրեմ ձեր հարցը։ Նայեք, մենք հապկի անդամ էինք, բայց մենք նաև Եվրոպայի ձենք էինք գնում։ Նույնիսկ մեր առաջի զենքի խմբականակը դեռ 91 թվի սովետ կար, հələ սովետը փլուզված չէր, մենք գնել ենք Եվրոպայից, նույնիսկ այն ժամանակ բավական մեծ խմբականակ, չեմ ասում թե որ երկրից, ոնց, որ երկրի միջոցով ենք բերել, այսպես ասենք միջնորդված, բոլոր այդ հնարավորությունները կա։ Մենք գնում ենք եւ Չինաստանից, եւ Եվրոպայից ենք սենք գնել, եւ Ռուսաստանից, եւ չեմ կարծում, որ հապկի անդամակցությունը այստեղ որևէ խճանդոտ է։ Նույնիսկ մենք բանակի համար Միացյալ Նահանգներից կապի միջոցներ ենք ստացել, բավական լավ որակի, մի քիչ թանկ էին, բայց կապի միջոցներ ենք ստացել, եւ այն ժամանակ ուղղակի այդ հարցադրումը մենք էինք անում, եվ իրենք բավարարեցին նաև մեր պահանջը, մեր ցանկությունը։ Եվս մի քանի հարց եւ ավարտում ենք ըստ էության։ Խնդրեմ, Աստղիկ, Անտիֆեյք, այնուհետև Պանորամայի եմ այս կողմից։ Աստղիկ Մաթևոսյան, Անտիֆեյքի եմ։ Պարոն նախագահ, ամփոփելով մինչ այս ձեր արված հայտարարությունները, ամբողջացնելով դրանք, խնդրում եմ պատասխանել. Ինչ կշահի Հայաստանը բանակցողի փոփոխության դեպքում մինչև այսպես ասած խաղաղության պայմանագրի ստորագրումը, եւ արդյոք հնարավոր կլինի խուսափել կապիտուլացիայից։ Գիտեք, ամենից հետաքրքիրը ինչն է, նաեւ իմ տպավորությունը այս հանդիպումից, միշտ ես հասկանում եմ, դուք եք տպավորություն որոշակի ստանում
իմ պատասխաններից ես եմ տպավորություններ որոշակի ձևավորում ձեր հարցերից։ Բոլորի մոտ հարցերի մեջ հնչում է հետևյալը. Կապիտուլացիան անխուսափելի է, քանի այս իշխանությունն է, բայց եթե փոխվի բանակցողը, արդյոք ինչ-որ բան կարա փոխվի։ Չէ, այդպես է, ճիշտ եմ, չէ՞ հասկանում ձեզ։ Հիմա նաև բոլորը հասկանում են, որ այս իշխանությունը գնում է կապիտուլացիա։ Հիմա ստեղից չի գալիս եզրակացություն, որ պետք է փոխեն, իսկապես պետք է փոխել։ Կա 100% անոց երաշխիք, որ անպայման ինչ-որ ամեն ինչ փոխվելու է, ոչ, բայց կա շատ մեծ հավանականություն, որ այո, փոխվելու է։ Հիմա մենք ուղղակի գլուխները սենց քաշկցած սենց գնանք կապիտուլացիայի ծրագրով, թե փորձենք ինչ-որ բան փոխել։ Ղարաբաղը կորցնելու, այսպես ասենք, անխուսափելիությունը եղել է 92 թվականի հուլիս ամսին։ Ինչ ենք արել, փոխել ենք, այն ժամանակ ստեղծվեց պետական պաշտպանության կոմիտե, ես վերցրեցի ին վրա պատասխանատվությունը, և երկու ամիս անց արդեն մենք սկսեցինք մեր ռազմական գործողությունները հարձակողական, և հասանք լուրջ հաջողությունների, հուլիս ամսին ոչ մեկը հավատ չուներ։ Գիտեք, բաներ կա, որ եթե դու ինքդ հույս չունես, որ ինչ-որ հաջողության կարող ես հասնել, դու երբեք այդ հաջողությունը չես ունենալու, միայն պայքարի ժամանակ է, կրկնեմ այդ միտքը, ինչ-որ դուռ բացվում, և դուռը ոչ թե ինքը երենով է բացվում, ըստ էության դուռը բացվում է քո պայքարի շնորի։ Առաջին նախագահը իր հարցազրույցի ժամանակ երկու օրինակ բերեց, եթե չեմ սխալվում, մեկը Ճապոնիայի, մեկը Դաշնակցության և բոլշևիկների։ Ճապոնիան մինչ այսօր խաղության պայմանագիր Ռուսաստանը չի ստորագրել, և հարավային Կուրիլյան այդ կղզիները չի ճանաչել Ռուսաստանի կազմը, մինչ այսօր։ Իսկ բոլշևիկները ու Դաշնակցությունը, երբ պայմանավորվել են, ուղղակի Դաշնակցությունը իշխանությունն է հանձնել ստեղից, կորցրել։ Այդ երկու բերած օրինակն էլ ավելի է խոսում հակառակ, այսպես ասենք, տրամաբանության օգտին։ Խնդրեմ, պան Արամամ, այնուհետև 5-րդ ալիքը Աննայի ձեռքը տեսնում եմ, 24 News և Հանրային Ռադիո, և ավարտում ենք վարձս։ Այդ հարցը հնչեցրել են իմ հանդիպան ժամանակ կինո Մոսկվայում, եթե չենք սխալում, մենք չենք տվել, չէ՞ պատասխանը։ Նայեք, մոտ երկրորդ օրն էր զոհված զինվորների, ծնողների ակցիաներ այնտեղ, ըստ էության ակցիա, փոքր հանրահավաք, պրոցես կար, և տպավորությունը այնպիսին էր, ոչ թե տպավորությունը, այնպես ստացվեց, որ այդ ինքնաբուխ հավաքը այդ հարթակի շուրջ ձևավորեց, և այդ հարթակի, կոպիտ ասած, տերը ծնողներն էին զոհվածների, այդպես ստացվեց։ Հիմա դուք ոնց էիք պատկերացնում, մենք գնայինք միկրոֆոնի կռիվ տայինք, ոչ, և այդ զանգվածը, այսպես ասենք, միայն Հայաստան դաշինքի կողմնակիցները չէին կամ պատիվ ունեմ դաշինքի, այո, բավական սենց մեծ զայրույթի էներգիա իր մեջ պարունակող զանգված էր, բայց այդպես ստացվեց։ Հիմա
U Lav, șaronakem. Te ce avel banere maselu veto. Քննարկումների թեմայա դառնալու. Ա 5-րդ ալիք. Ինչ կան մնաց մեզ 5-րդ ալիք 24 News եւ հանրային ռադիոն։ 5-րդ ալիք Արնե Մանգազարյան, պարոն նախագահ, բանակի հետ կապված ձեր մտահոգություններին եմ ուզում անդրադառնալ, ասացիք որ 2 տարի նստեության ոչ մի բան չի արել իշխանությունը, բայց վերջերս Նիկոլ Փաշինյանը ասաց, որ մենք փող ունենք, բայց մեզ զենք վաճառող չկա։ Ինչ է կարծում, սա Փաշինյանի հերթական, այսպես ասած, կարելի ասել պոպուլիստական հայտարարություն էր, թե սրատակ լուրջ, այսպես հիմքեր կան, որ երկրները չեն մեզ զենք վաճառում։ Կա նման խնդիր այս պահին։ Շնորհակալություն։ Նայեք, ես 10 տարին նախագահ լինելու ժամանակ նման խնդիր չեմ ունեցել։ Ես նույնիսկ լավ չեմ պատկերացնում, թե ինչու պետք է այսօր նման խնդիրներ առաջանալ։ Ես չեմ հասկացել վարչապետի ելույթի այդ հատվածը։ Հիմա եթե դու ուղղակի մեկին ասում ես, դե զենք ծախի, նա ասում է, դե որոշ խնդիրներ կա ու դրանով դու դուրս ես գալիս այդ խոսակցությունից եւ չի շարունակում։ Միգուցե այդպես է, ես չգիտեմ ոնց են աշխատում։ Երբեք այդպիսի խնդիր մենք չենք ունեցել։ Հիմա նայեք, մենք ունենք եւս մեկ պրոբլեմ։ Օրինակ 44-օրյա պատերազմի ժամանակ Վրաստանը փակեց իր օթային տարածքը եւ Ռուսաստանից այստեղ ռազմական օգնություն տեղափոխելը պրոբլեմ դառավ։ Մեծ պրոբլեմ։ Հիմա երբ որ ես այդպիսի խնդիր չեմ ունեցել եւս 10 տարվա ընթացքում։ Չեմ ունեցել այդպիսի խնդիր։ Հիմա ինձանից հետո երրորդ նախագահի ժամանակ Հայաստանը գնեց Ռուսաստանի ամենից ժամանակակից զենքերից մեկը Իսկանդեր։ Ոնց են բերել Հայաստան։ Ինչի էր հաջողում դա անել իմ ժամանակ, երրորդ նախագահի ժամանակ եւ ինչու դա պրոբլեմ դարավ հիմա։ Այդ հարցադրումները ինչ չպետք է տակ, ես չգիտեմ որտեղից է դա գալիս։ Այդպիսի խնդիր չկա։ Եվ երբ որ Վրաստանը փակեց օթային տարածքը, ասեմ, դա լուրջ ազդեցություն ունեցավ նաեւ պատերազմի արդյունքների վրա։ Հիմա երբ որ Վրաստանի վարչապետի հետ գրկվում են, այդ հարցը չեն տալիս, թե պատճառը ինչն էր։ Որտեղ հստակ գիտենք, որ Թուրքիան շարունակում էր մատակարարել զենք եւ զինամթերք Ադրբեջանին։ Հենց այդ ժամանակահատվածում որն էր պատճառը։ Եվ հենց այդ կոնտեքստում, որտեղ պատկերը նույնն է, Վրաստանը իր տեղն է, Վրաստանը մեր հարևանն է, մենք սահման չունենք Ռուսաստանի հետ եւ նույն խնդիրը առաջանալու է։ Հիմա քարտեզին երբ նայում ես, դու տեսնում ես, որ միակ ցամաքային սահման, որով կարելի է դա ապահովել, դա Պարսկաստանն է։ Չկա ուրիշ ուղղակի, չկա։ Հիմա սա չի հուշում, որ վերջապես ինչու այդ հնարավորությունից չեք օգտվում, չեք փորձում այդ հնարավորությունը օգտագործել։ Ռուսաստանը այսօր Պարսկաստանից անօթաչու սարքեր է գնում եւ բավական էֆեկտիվ օգտագործում է այդ սարքերը։ Մենք ինչի մինչ այսօր չունենք հարվածային անօթաչու սարքեր, երբ որ մեր հարևանը ունի բավական մեծ տեսականի եւ ասում են, որ բավական որակյալ։ Ինչն է պատճառը։ Ցանկություն։ Հիմա դու եթե հայտարարել ես խաղաղության դարաշրջան, եթե դու այդ հաշվարկները չես անում, դու ասում ես, դե ինչի համար ես բանակ Եվրափոխց ասեմ, ես անեմ, այն անեմ, այնա խաղաղություն ա լինելու, այդ գումարները ինչ որ պահեն ուրիշ նպատակների համար։ Իհարկե այս վիճակն ես ունենալու։ Դրա համար պետք է այդ թեզը
sens hogin haznel եւ փորձել ամեն ինչ անել, որ երկիրը ուղղակի ոտքի կա։ Գոնե սեփական արժանապատվության համար պատրաստ լինի պայքարել։ Եվ պայքարը չի նշանակում անպայման sens զենքը ձերքի։ Պայքարը բազմաշերտ է։ 24 News, խնդրեմ։ Սերգեյ Առաքելյան 24 News. Պարոն Քոչյան, դուք նշեցիք, որ Իրանը ասում է էստի համեցեք, հավանաբար նկատի ունենալով, որ իրանցի պաշտոնյաները նշում էին, որ չեն հանդուրժի Իրան-Հայաստան սահմանի փոփոխություն, հաշվառնում Իրանի ազդեցությունը մուսուլմանական աշխարհում, Իրանը կարող է զսպող դեր լինել ինչ-որ չափով Թուրքիայի եւ Ադրբեջանի դեմ, եւ նաեւ երեկ Հայաստան ժամանեց Հունաստանի արտաքին գործերնախարար Նիկոս Դենդյասը նախորդ օրը Փաշինյան հանդիպում ունեցավ Մակրոնի հետ եւ հայտնի է, որ Հունաստանը, Եգիպտոսը եւ Ֆրանսիան դաշինքի մեջ են միջերկրական արևելամիջերկրական խնդրով եւ այսպես ասած ինչ որ չափով հակաթուրքական դաշինք է։ Եգիպտոսի այդ ներգրավվածությունը ինչ ազդեցություն կարող ունենալ Թուրքիայի զսպելու առումով, հաշվառում նրա հեղինակությունը մուսուլմանական աշխարհում։ Այս երկու եւ մասնավորապես նաեւ Փարիզի ազդեցությունը ինչպեսին կարող է լինել։ Եթե երբ ասում են աշխարհակահականություն, առաջերթին այսպես քարտեզին է պետք նայել։ Հիմա Իրանը, այո, միակ երկիրն է, որը կարող է զսպող հանգամանք լինել եւ Թուրքիայի համար եւ Ադրբեջանի համար։ Հիմա այո, մենք ունենք այսօր խնդրեմ եւ Թուրքիայի հետ եւ Ադրբեջանի հետ, եւ պետք է շատ ուշադիր նայել, թե որ երկրները եւս ունեն այդ խնդրումները և համագործակցության կամուրջներ կառուցել այդ երկրների հետ։ Սա է քաղաքականությունը, այս գեոպոլիտիկա կոչեցյալը սա է։ Հետարքություններ կարող ունենալ նաև Չինաստանը։ Հիմա այդ ուղղությամբ ես տեսնում եմ որոշակի քայլեր այս վերջին մի քանի օրվա ընթացքում։ Հիմա այդ քայլերը sense ձևական ցուցադրական քայլեր են, թե առարկայական շարունակություն ունենանալու, ես չգիտեմ։ Բայց այդ քալերը պետք էր անել անմիջապես պարտությունից հետո։ Անմիջապես։ Իսկ ավելի ճիշտ, ընդհանրապես 18 թվականից, որտեղ միջայտ մենք Հունաստանի հետ ունեցել ենք բավական լուրջ հարաբերություններ Հունաստանի պաշտպանության նախարարության հետ։ Մեր սպաններից մի մեծ քանակ կրծումը ստացել են նաև այնտեղ։ Միշտ եղել է այդ հարաբերությունները։ Ուղղակի խնդիրը նաև դու քոն նպատակադրությունը այդ ուղղությամբ է, թե ոչ։ Եթե դու ուրիշ նպատակ ես լրիվ ձևակերպել քո երկրի առջև, ուրեմն դու ուղղակի քո համար այդ հարցերը դառնում են երկրորդական։ Եթե դու համարում ես, որ Թուրքիայի հետ հավերժ ախպերություն ես ունենալու, հենց սահմանը բացվի եւ վտանգներ այլևս չկա, դու չես փնտրում այն երկրների հետ հարաբերությունները, որոնք խնդիր ունեն Թուրքիայի հետ։ Սենց աշխարը, գիտեք, աշխարը սենց խաղաղ իդիլիայից շատ հեռու է։ Հակառակը ամեն ինչ գնում է դեպի ավելի մեծ բևեռացում։ Եվ այստեղ առաջնորդվել թեզերով, որոնք աշխարի տրենդերի հետ ընդհանրապես որևէ աղերս չունեն, ուղղակի բացատրություն չունեմ, թե որ ինչից է գալիս։ Պատվեր է կատարվում, չեն գիտակցում, թե ինչ են անում, թե գիտակցելով են անում, բայց այդ դեպքում չեմ հասկանում, թե ում շահերն են սպասարկում։ Չեմ ուզում ավել գնալ այս գնահատականների մեջ, բայց որոշ կասկածներ իհարկե առաջանում են։ Նայեք, Ֆրանսիան միշտ բարեկամ է եղել մեր հետ։ Ֆրանսիան որոշակի, այո, հարցեր ունեն նաև Թուրքիայի հետ։ Եվ իհարկե պետք է իրենց հետ աշխատել, պետք է աշխատել։ Բայց հույսեր կապել, որ կարող է Ֆրանսիան այստեղ Ֆրանսիան զորք ուղարկի եւ մտածել, որ կարող է ՆԱՏՕ-ի անդամ երկրի զորքը, օրինակ Սյունիքում տեղաբաշխվեն եւ դու Պարսկաստանի հետ հարցեր չունենաս, դա եւս կլներ մանկամտություն։
problem că stăgți al alte. Dramar pe care ai bolor gorzonera, irarhet, amadruțean meciuati, Daniel e forță la scanal, am inișiște o țină vorme. E saier im, nereața ca în hoschi, e rort atuați. Hanrain Radio, Hantrem. Կներեք, լավ չի լսվում, ես Հանրային ռադիո Աննա Նազարյան։ Կանցաներները միացրել են, դրա համար մի քիչ։ Այո, հիմա լսեցի։ Աշխարհակահաղաղական այս բարդ իրավիճակում շատերը շեշտում են, որ պետք է կոնկրետանալ հավաքական արևմուտք թե Ռուսաստան։ Դուք ինչ դիրքորոշում ունեք այս հարցում, պետք է կոնկրետանալ թե ամեն դեպքում պետք է տարբեր ուղություններով աշխատել։ Շնորհակալություն։ Կոնկրետանալ բարիտակ ինչ եք հասկանում, խնդրում եմ։ Ուղություն վերցնել, ավելի հստակ համագործակցել, ավելի հասկանալի լինել։ Հասկացա։ Ակնհայտ է, որ այդ կոմպլեմենտարության կորիդորը նեղացել է, շեշտակի նեղացել է։ Դա չի նշանակում, որ չպետք է շփվենք արևմուտքի հետ։ Այո, պետք է շփումները շարունակվեն։ Բայց նաև պատերազմի հետ կապված նայեք, եթե Ռուսաստանը սենարներ, եթե Ռուսաստանը թուլացած դուրս գա այս պատերազմից, ակնհայտ է, որ իր ազդեցություն Ադրբեջանի վրա և Թուրքիայի վրա շեշտակի նվազելու է, և Թուրքիայի և Ադրբեջանի ազդեցությունը տարածաշրջանում մեծանալու է, դա մեր շահերից բխում է, կարծում եմ ոչ։ Ուրեմն այստեղ ևս սենց շատ բարդ սխեմա չի, ինքը բարդ իրավիճակ է, բայց եզրակացությունների գալու համար վիճակը բավական պարզ է։ Ուրեմն մենք շարգրգռված չենք, որ Ռուսաստանը մեր ազգային շահերից չի բխում, որ Ռուսաստանը թուլացած դուրս գա այս պատերազմից։ Ամենից լավը կլներ, որ այս պատերազմը չլիներ և այսպիսի ռիսկեր չառաջանային նաև Հայաստանի համար։ Շատ ավելի լավ կլինի, որ հնարավորինս արագ այս պատերազմը կաղնի։ Այնպիսի մի լուծում լիներ, որ ընդունելի կլինի Ռուսաստանի կողմից և Ուկրաինայի կողմից և Արևմուտքի կողմից։ Բայց իրականությունը սա է, և այդ իրականության մեջ, այսպես ասենք, կողմնորոշվելու համար առանձնապես մեծ ինչ-որ բաներ պետք, շատ պարզ իրավիճակ է։ Ռուսաստանի թուլացումը մեզ համար չափազանց վտանգավոր է, որը Ռուսաստանը այս պատերազմից պիտի դուրս գա, մեր շահերից է բխում, որ դուրս գա չթուլացած։ Եթե ուժեղացած դուրս գա, ուրեմն Ալիևը չի համարձակվելու ասի, որ ով ուզում այն զանգի։ Հիմա այո ասում է, նաև այս իրավիճակից ելնելով։ Մոտարապես այսքան։ Եվս մեկ հարց, Սպուտնիկ Արմենիա, եւ ավարտենք հարգելի գործընկերներ, քան որ Հովանեսը միակն էր, որ պահեց պայմանավորվածություն, ընդամենը մեկ հարց տալու, խնդրեմ։ Եվ հարց չունենք, ավարտում ենք, այո՞։ Այս երկրորդ բրուգով ենք։ Վերջին հարցն է։ Հա, եղա։ Պարոն նախագահ, վերադառնալով Հայաստանում հակառուսական տրամադրությունների մասին հարցին, քաղաքական ու փորձագիտական որոշ շրջանակներ փաստում են, պնդում են, որ այդ տրամադրությունները օրեցօր ավելի են շատանում, մեծանում, և բացի այդ կոչեր են հնչում արտաքին քաղաքական վեկտորը փոխելու մասին, ու ձեր նշած պաշտպանության անվտանգության ճարտարապետությունը վերանայելու համատեքստում ինչ հետևանքներ կարող են ունենալ այդ ամենը Հայաստանի համար, թե Հայաստանի։ Չէ, իմ առաջարկը հետևյալն է. Ինչ որ ճամփով կոմպենսացնել այն բացը, որը իրավիճակի պատճառով ստեղծվել է մեր այդ համակարգում։ Ես իմ առաջարկը ոչ թե փոխարինել այդ համակարգը մեկ ուրիշ համակարգով, իմ առաջարկը համալրել այդ համակարգը։
Եթե Ռուսաստանը կաշկանդված է Ադրբեջանի հետ հարաբերություններով, ուրեմն պետք է ներգրավել եւս մեկ երկիր, որը այդպիսի կաշկանդվածություն չունի։ Եվ հատկապես այդ երկիրը բարեկամ երկիր է Ռուսաստանի հետ, եւ հատկապես այսօր այդ հարաբերությունները բավական ակտիվ զարգանում են։ Հիմա դուք այս կոնտեքստում երևի հարց տվեցիք։ Սա որոշակի համարձակություն է պահանջում, բայց երբ որ մենք կառուցում ենք Հայաստան-Իրան գազատարը, հեշտ չէր այդ որոշումը կյանքի կոչել, հեշտ չէր։ Այո, խանդ կար և Ռուսաստանում Գազպրոմի կողմից, բայց վերջում համոզեցինք, որ դա մեր էներգետիկ անվտանգության կարևորագույն գործոնը պետք է դառնա, և հարց կար նաև Միացյալ Նահանգների հետ, և մենք իրենց նաև կարողացանք համոզել, որ չխանգարեն, քանի որ մեր նաև էներգետիկ անվտանգության, այսպես որոշակի դիվերսիֆիկացիայի ճանապարհով իրեն շահերին եւս չի ազդում, եւ հաջողվեց, արեցինք դա։ Դիվանագիտությունը հենց այն արվեստն է, որ դու կարողանաս այնպես ներկայացնել քո քայլը, որը հնարավորություն կտա այդ երկրների, այդ ուժային կենտրոններին չդիտել այդ քայլը որպես սպառնալիք իրենց շահերի։ Սա է ամբողջ դիվանագիտության, այսպես, իմաստը։ Եվ ևս մեկական պարզացնեմ շատ, այդ կորիդոր կոչեցյալ, միջանց կոչեցյալ, ում է այդ միջանցքը, ում համար է պրոբլեմ ստեղծում։ Այդ մյուս երկրներ, ոչ Միացյալ Նահանգների համար է սա մեծ խնդիր, ոչ Ֆրանսիայի համար, ոչ Եգիպտոսի համար, ի դեպ ոչ Ռուսաստանի համար։ Ամենից մեծ խնդիրը դա մեզ համար է և Իրանի համար։ Եվ հատկապես, եթե մի պետություն համարում է դա իրեն համար մեծ խնդիր, ինքը պատրաստ է շատ ավելի մեծ ջանքեր գործադրել և ռեսուրսներ ներդնել այդ պրոբլեմը չեզոքացնելու համար։ Ես կարծում շատ պարզ եմ փորձում հիմնավորել, և դա երբևէ մենք չպետք է հակադրենք Ռուսաստանի շահերին, հակառակը, մենք պետք է համալրենք այդ շահերը։ Եթե իրենք պատրաստ են, պետք է իրենց կարող ենք նաև մասնակից դարձնել այս ամենը։ Եթե ֆրանսիացիք պատրաստ են դիտորդ ուղարկել այդ սահմանում դիտորդական առաջևություն անելու համար, նորմալ եմ համարում, եթե դա ինչ-որ չափով օգնի, բայց ՆԱՏՕ-ի անդամ երկրի զորքը մտածել, թե հնարավոր է բերել ստեղ ռուսական բազա ստեղ ունենալով և Իրանի հետ հարաբերություն կառուցել միաժամանակ, ուղղակի չի ստացվում, ավելորդ լարվածության աղբյուր է դառնալու։ Դրա համար պետք է, այսպես ասենք, ոչ թե այս պահից ելնելով ինչ-որ քայլեր ձեռնարկենք, մեկ վազենք այս կողմ, մեկ մյուս կողմ, այլ պետք է ուղղակի մտածված լուրջ աշխատանք տանենք դիվանագիտական այդ պետությունների հետ, միտեղ համոզել, համատեղ ջանքեր գործադրել, մյուս տեղում համոզել, ցույց տալ, որ դա իրենց շահերի հակառակ քայլեր չեն, որ այս քայլերը այլ ընտրանք չունեն և իրենց կենսական շահերին չեն ակասում։ Եվ աշխատել նաև, այո, Միացյալ Նահանգների հետ։ Միացյալ Նահանգների հետ մենք շատ լավ հարաբերություններ ենք ունեցել, օրինակ իմ նախագահության ժամանակ։ Եթե մենք նայենք օգնության աստիճանը, չափը մեկ շնչիկ տրվածքով, մենք և բավական ակտիվ հարաբերություններ ունեցել ենք Միացյալ Նահանգների հետ, բայց կրկնում եմ, գազամփոխ ենք կառուցել Իրանի հետ, փորձում ենք կանխել, համոզել ենք և հաջողվել։ Սենց կամ չպետք է լինի, կամը լավ բան չի էլի, բայց պետք է շատ ճիշտ ձևով, ճիշտ հաշվարկած քայլելով առաջ։ Շնորհակալ եմ, գործընկերներ ջան, մինչ հանդիպում։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն, շագրգիր, այսպես, մասամբ քննարկում էլ դարավ, լավ երեք, ստեսում։